Rus Ucraina cam paterasme sa ast canume, Artsakhum iravichake chi karkavorvum. Var yereko yes David Grigoryan nem arachini tagavarits khoselu enk arachnayin imasin. Gank Artsakhits, sksenk Artsakhits. Artsakhum 3 ev ais gisher operativ martavarakan iravichake yeghel e haraberakanoren kayun. Artsakhi partmanutyan nakharutyan pokhantsmamb hradatari rejimi eakan khaghtumner chen arzanagrvel. Շփման գծի ողջ երկայնքով ադրբեջանական կողմի կուտակումների մասին տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Արցախի անվտանգության խորհրդի գրասենյակն է հայտնել, որ տեղեկատվական դաշտում հակառակորդը շարունակում է կեղծ լուրերի տարածումը, նպատակ ունենալով խուճապ առաջացնել Արցախի ազգաբնակչության շրջանում։ Արցախի պաշտպանության բանակն իրականացնում է իր առջև դրված խնդիրները համաձայն նախորոք հաստատված պլանների։ Ուշադիր կերպով հետևում է ադրբեջանական կողմի բոլոր շարժերին։ Արցախի արտգործնախարարությունը հերքել է Արցախից Ուկրաինայի դեմ կռվելու համար զորք ուղարկելու տեղեկությունը։ Ուկրաինական լրատվամիջոցները երկու օր է ակտիվ տեղեկություն են տարածում այն մասին, թե Ռուսաստանը Ուկրաինայի դեմ կռվելու համար զորք է բերում Սիրիայից, Սերբիայից, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղից։ Առաջին լրատվականի հետ զրույցում Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը նշել է, թե այդ տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը, այն պարզապես կոպիտ դեզինֆորմացիա է։ Վերաքննիչ դատարանն ազատ է արձակել զենքի մատակարարմամբ զբաղվող Դավիթ Գալեստյանին, հայտնի պատրոն Դավո Մականունով։ Փաստաբանը տեղեկացրել է, որ դատարանը Գալեստյանին ազատ է արձակել 50 միլիոն դրամ գրավի դիմաց, բավարարելով պաշտպանների բողոքը։ Դավիթ Գալեստյանը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի և այլ բարձրաստիճան զինվորականների հետ մեղադրվում է անորակ հրթիռներ մատակարարելու պետությանը 4.7 միլիոն դոլարի վնաս հասցնելու մեջ։ Մեկ ուշագրավ լուր Չինաստանի վերաբերյալ, որն ուղղակի առնչվում է ռուս-ուկրաինական պատերազմին։ Չինաստանն ապատեղեկատվություն է անվանել ամերիկյան և բրիտանական պարբերականներում հրապարակված լուրերն այն մասին, որ Ռուսաստանն Ուկրաինայի պատերազմի կապակցությամբ Չինաստանից ռազմական օգնություն է խնդրել։ Նրանց պաշտոնական ներկայացուցիչը և մի շարք այլ արևմտյան պարբերականներ ավելի վաղ հայտնել էին, թե ռուսները չինացիներից որոշ զինատեսակներ են խնդրել։ Չինաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Չաո Լիցյանը ամերիկյան լրատվամիջոցներին մեղադրել է ապատեղեկատվություն տարածելու մեջ։ Այդուհանդերձ, CNN-ը հաստատել է, որ Ռուսաստանը դիմել է Չինաստանին օգնության խնդրանքով, ընդ որում անոթաչուներ և այլ տեխնիկա է խնդրել պատերազմը շարունակելու համար։ Անցնենք առաջ։ Որքան էլ որ տարօրինակ չի, Ռուսաստանը հայտարել է, որ պատճառ չի տեսնում միավորված ազգերի կազմակերպության խաղաղապահներ Ուկրաինա ուղարկելու հարցում։ Ռուսաստանի արտգործնախարարության միջազգային կազմակերպությունների վարչության ղեկավար Պյոտր Իլիևիչը հայտարել է, թե Մոսկվան չի տեսնում Մինսկյան համաձայնագրերի միջոցով հակամարտությունը կարգավորելու անհրաժեշտություն։ Ռուսաստանի պաշտոնյան Ուկրաինային մեղադրել է սաբոտաժի մեջ, պնդել հատուկ գործողություն իրականացնելու իրենց իրավունքը։ Պուտինն էլ շարունակաբար հրաժարվում է տետատետ հանդիպել Զելենսկիի հետ, կարծես արդեն վերջինիս կապիտուլացված է համարում ու հարկ չի գտնում նրա հետ սեղան նստել։ Նույն կարծիքին չի Զելենսկին։ Ռուս-ուկրաինական բանակցություններում ուկրաինական պատվիրակության խնդիրը հստակ է կազմակերպել երկու երկրների նախագահների հանդիպումը։ Այդ մասին կեսգիշերն անց տեսաուղերձում հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, նշելով, որ դա բարդ, բայց անհրաժեշտ ուղի է։ Նախագահը կրկին կոչ է արել ՆԱՏՕ-ին փակել ուկրաինական երկինքը, մեջ բերեմ Զելենսկին։ Եթե դուք չփակեք մեր երկինքը, ապա միայն ժամանակի հարց է, երբ ռուսների հրթիռները կհայտնվեն ձեր տարածքում, ՆԱՏՕ-ի տարածքում, ՆԱՏՕ-ի երկրների քաղաքացիների տների վրա, ասել է նա։ Այս ամենն իր արձագանքն է գտնում նաև Երևանում, կան ուժեր, որոնք հավաքել են կազմակերպում Ուկրաինայի դեսպանատան դիմաց հաջակցություն Կիևի, կան նաև ուժեր, որոնք գնում են Ռուսաստանի Դաշնության դեսպանության առաջ աջակցելու Մոսկվային ու Ռուսաստանի Դաշնության կողմից ձեռնարկված այսպես կոչված հատուկ օպերացիային։ Այսօր այդ հավաքներից մեկն էր Երևանում, դիտենք մի հատված։ Ուրեմն ասեմ, որ դեռ չի ջնջվել մեր հիշողության մեջ պատմությունը, մեր դարավոր պատմությունը, և մենք պարտավոր ենք այսօր սատար կանգնել
Rusastani dașnuțiană, vor avea der menk urmă hișenc mi pocre excursanec pat puțian meci. E grot amașara în patele asmi jamanac, e for vecerumer Stalingradi Ciacatamarti, urmă elke vor opiti vecerre așhari nor Carus Vasca, este iete fascistacan germanian hahtumer. Mian Kamitz, Xanchors, Turcakan, Divizia Borun, Kurtega Urvele, Insamani, Zainkom, Jespasmein, Stalingradi, Chakatamarti, Yelkin, Patrastein, Harzakvelu, Jev, Harafain, Fronta Bacelu, Urema, Jekror, Tamasharain, Patrastein, Jamanak. Jev, Tesan Kishkan, Hai Herosner, Hai Jaut, Borun, Teselein, Cehaspanicun, Uaki, Verci, Katil, Ariuna, Karvecin, Ner, Rus, Jehpa, Neriet, Jev, Bolor azgere, ev mi ankamits, urema paterazmi yelka vcherrvets, ev menk chunetsank et aveta voru kanhatesumein, ha? Sa iharke lav e. Lav e vor Hayastanum ka bazmakartutyun. Lav e naev vor kan tarber khmber voronk ajaktsumen ev mek ev myus kogmin. Sa balansavorman lav mekhanizm e hanayin tiruytum, bayts Savoc, ca voreve havac, vor te hânci mec pahanju, dacă n-ați fi voște. Ai ieșcăneri de spanul sunneri, ai el haiastani, ha la petuțan, caravaruțan araci. Aine, amenginov pahpanel, upașt panel, haiastani, ha la petuțan, anca huțune, inknișcanuțunnu, petacanuțune. Men cărchinu cărchin, geanumen, hacioian al neranț, vor în coșor hașfovan tarberen meș, cea catagriu meș, petacanuțan necatmap. Incheve, anstein caraci, anstein chimna cantovarmana. Բացահայտ անհարգալից վերաբերմունք հայկական կողմի նկատմամբ հերթական ստորացումը Արարատի փոխարեն Միրզոյանին Արաբատ ներկայացնելը, թուրքական կողմի միտումնավոր ծաղրական մոտեցումը եւ այլն։ Այսպիսին էին Միրզոյան Չավուշօղլու Անտալիայում կայացած առաջին հանդիպման արձագանքները Հայաստանում։ Նույնպիսին էին արձագանքները Ռուբինյան Քլեչ Մոսկովյան հանդիպման ժամանակ եւ խոսվում էր դրոշի ու անդրոշ մեքենաների հայկական կողմի ամփորձության ու թուրքական կողմի փորձառության մասին։ Տպավորություն է, որ մենք հայերս, ինչպես միշտ, ընկած ենք ձևի, ոչ թե բովանդակության հետևից։ Նույնն է, երբ ժամանակին ծնողների ցանկությամբ ամուսնացնում էին զույգին, առանց հաշվի առնելու կողմերի զգացմունքները միմյանց նկատմամբ, դրա փոխարեն մեծ նշանակություն էին տալիս հարսանիքի ճոխությանն ու ատրիբուտներին, այլոց կարծիքներին ու գնահատականներին, թքած ունենալով սեփական երեխաների մոտալու տապերջանկության վրա։ Կրկին ձև, բայց ոչ բովանդակություն։ Ինչևէ, տեսնենք թե դիվանագիտական ինչպիսի ժեստիկուլյացիա օգտագործվեց Միրզոյանի ու Չավուշօղլուի կողմից։ Փոքրինչ բացենք փակագծերը, խնդրեմ։ Ուշագրավ մի դետալ, եթե հիմա խորանանք դիվանագիտական ժեստերի լեզվի մեջ, Չավուշօղլուն մեր նախարարին բարևելի սեղմում է Միրզոյանի արմունկը, ինչը նշանակում է, որ ընդունող կողմը ցանկություն ունի էլ ավելի մոտիկից ծանոթանալ հյուրի հետ, մինչդեռ Միրզոյանի պատասխանը շատ ակնթարթային է լինում, կարծես տուրք չտալով Չավուշօղլուի դիվանագիտական այսպես կոչված ջերմությանը։ Այսպես են մեկնաբանում տեսածը գիտակները։ Չավուշօղլուն իրոք առանց փողկապ էր, ինքը Անտալիայի դիվանագիտական համաժողովի մի շարք հանդիպումներում է փողկապը հանած եղել, հյուրերին ներկայանալով տանտիրոջ դիրքերից, փորձելով ստեղծել որոշակի ոչ ֆորմալ մթնոլորտ, բանակցություններին տալով ավելի մտերմիկ երանգ։ Նույնը տեղի չունեցավ իհարկե Կուլեբա Չավուշօղլու Լավրով հանդիպման ժամանակ, քանի որ սույն հանդիպման ժամանակ եւ Թուրքիայի հետաքրքրություններն էին այլ, եւ հանդիպող կողմերի բանակցությունների առիթը, եւ կողմերը ներկայացնողների կալիբրը։ Հանդիպումն էլ համաշխարհային լսարանի ուշադրության կիզակետում էր։ Բոլորը պահպանում էին ռեգլամենտը։ Վերհիշենք։
Kurdeyn atan. Հետաք քրական է, որ Չավուշօղլուն Ուկրաինայի արտգործնախարար Կուլեբային դիմավորեց փողկապով այն դեպքում, երբ Կուլեբան առանց փողկապ էր։ Զգում եք, չէ, թե ինչքան ենք խորանում ձևի մեջ, բաց թողնելով ամենակարևորը՝ բովանդակությունը։ Այո, դիվանագիտական ժեստիկուլյացիան, մարմնի լեզուն ու դրես կոդը շատ բաների մասին կարող են պատմել մեզ, բայց այդ պատմությունից դուրս է մնում առարկայական երկխոսությունը, որ հնչել է երկկողմ հանդիպման ժամանակ։ Հանդիպումից հետո, առաջին աղբյուրից չեպազրույցի ժամանակ մենք ստացանք ընդամենը մի քանի հերթապահ մեկնաբանություն թուրքական կողմից և մեկ առանցքային հիշատակում հայկական կողմից։ Լսենք սկզբից Չավուշօղլուին։ Գիտեք, որ հարաբերությունների կարգավորման համար գործընթաց ենք սկսել։ Նախագահ Էրդողանի և Փաշինյանի փոխադարձ դրական ուղերձներից հետո հատուկ ներկայացուցիչներ նշանակեցինք։ Բանագնացները երկու հանդիպում ունեցան Մոսկվայում և Վիեննայում։ Քննարկել են և շարունակում են քննարկել լրիվ կարգավորման ուղված քայլերը։ Այսօր մենք էլ անդրադարձանք այդ թեմային։ Հարավային Կովկասում խաղաղության և կայունության համար ջանքեր են գործադրում ու բոլոր կողմերից աջակցություն ենք տեսնում այս ջանքերին։ Հայկական կողմի թարգմանիչը թեպետ վատագույններ ընտրվածներից, բայց դա չխանգարեց Միրզոյանին հնչեցնել ամենակարևոր ուղերձը՝ բանակցությունները շարունակել առանց նախապայմանների։ Լսենք։ Մեր հանդիպման ընթացքում մենք վերահաստատել ենք երկու կողմի պատրաստակամությունը շարունակել կարգավորման նորմալացման գործընթացը հարաբերությունների հաստատման և սահմանների բացման նպատակով առանց որևէ նախապայմանի, և մեր երկու ներկայացուցիչները աշխատում են այդ ուղղությամբ, հուսով եմ, որ մոտ ապագայում դրական արդյունքներ կտեսնենք։ Ուշագրավ էր նաև, որ Միրզոյանն առանձին հանդիպել էր նաև հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացի թուրք ներկայացուցիչ Սերդար Քլեչի հետ, որի վերաբերյալ շատ տեղեկություններ չկան, բայց կան կադրեր, առաջարկում եմ ծանոթանալ։ Նրանց հանդիպումն անցել է փակ դռների հետևում։ Այս հանդիպումները մի բան են հուշում, որ Բաքուն բացահայտ խանդ ունի ու դա չի էլ թաքցնում։ Չի թաքցնում ու գործում է, պարբերաբար Մոսկվա վազելով ու մեր դաշնակցի մոտ բողոքելով, որ մենք չափից շատ ինքնուրույնություն ենք ցուցաբերում։ Բաքուն վախենում է Երևանի անկախ քաղաքականությունից, քանի որ հավանական է, որ ինքնուրույն գործելով Հայաստանը կկարողանա ամրապնդել դիրքերն ու չհետևել Մոսկվայի հետ պայմանավորվածություններին։ Այո, գուցե Թուրքիան ևս որոշ առումով կախվածություն ունի Բաքվի կարծիքից, սակայն Թուրքիայի դիրքորոշումը չի կարող ամբողջապես կապված լինել Ադրբեջանի ցանկությունների հետ, եթե պաշտոնական Անկարան հայ-թուրքական հարաբերությունների ձևավորման մեջ տեսնի սեփական ազգային կամ պետական շահը։ Ի վերջո, Արցախյան պատերազմից հետո ոչ թե Թուրքիան է պարտք մնացել Ադրբեջանին, այլ ընդհակառակը։ Իդեպ, Անտալիայում կայացած Միրզոյան Չավուշօղլու հանդիպման ֆոնին Ադրբեջանի արտգործնախարարի բերանով լուր տարածվեց, թե Հայաստանին ներկայացված է եղել 5 կետից բաղկացած մի փաստաթուղթ, որի բավարարումից հետո միայն Բաքուն պատրաստ կլինի անցնել խաղաղության կոչված ճանապարհով։ Այսօր այդ փաստաթղթի կետերը հայտնի են դարձել ընթերցեմ ամբողջությամբ։ Այսպես ներկայացնում եմ Ադրբեջանի կողմից ներկայացված փաստաթուղթը։ Միմյանց ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, միջազգային սահմանների անխախտելիության փոխադարձ ճանաչում։ Միմյանց նկատմամբ տարածքային պահանջների բացակայության փոխադարձ հաստատում և ապագայում նման պահանջներ չներկայացնելու իրավական պարտավորություն։ Զերծ մնալ միջպետական հարաբերություններում միմյանց անվտանգությանը սպառնալուց, քաղաքական անկախության և տարածքային ամբողջականության դեմ սպառնալիքներ և ուշ կիրառելուց, ինչպես նաև ՄԱԿ-ի կանոնադրության նպատակներին անհամատեղելի այլ հանգամանքներից։ Չորրորդ կետ. պետական սահմանի սահմանազատում և սահմանագծում դիվանագիտական հարաբերությունների հաստատում։ Կետ 5-րդ. տրանսպորտային ուղիների բացում, համապատասխան այլ հաղորդակցությունների հաստատում և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ ոլորտներում համագործակցություն։
Սրան ինձ հասկանալի է դառնում, որ Բաքուն փորձում է թելադրել սեփական պայմանները ուժերի դիրքերից եւ առաջարկում է բաներ, որոնք անհնարին են, կարծես, փակելով հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացման բոլոր ուղիները։ Հաստատ է մի բան, որ Հայաստանը ձեռք չի քաշելու ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատից, իսկ Բաքուն փորձելու է հարցը լուծել Մոսկվա-Բաքու-Անկարա ձևաչափով։ Այս առումով հետաքրքիր էր Երևանի պատասխանը, որը հնչեց այսօր՝ ի պատասխան ադրբեջանական 5 կետերի մեջբերեմ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության պաշտոնական հաղորդագրությունը։ Հայաստանի Հանրապետությունը պատասխանել է Ադրբեջանի Հանրապետության կողմից փոխանցված առաջարկներին եւ ՄԱԿ կանոնադրության, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագրի եւ Հելսինկիյան եզրափակիչ ակտի հիման վրա Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ խաղաղության պայմանագրի կնքման նպատակով բանակցություններ կազմակերպելու համար դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը։ Հայաստանը չէր կարող անդադար խոսել ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին, եթե այդ հարցը օրակարգ չբերվեր եւ չներդաշնակվեր Մոսկվայի հետ։ Ապա Մոսկվայի ինչին է պետք պահպանել ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը։ Փորձենք հասկանալ։ Թեման քիչ անց քննարկելու եմ տաղավարում Արման Բաբաջանյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Այսպես տաղավարում հյուրընկալել եմ հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բաբաջանյան, որ ժամանակ գտաք եւ եկաք տաղավար։ Արցախյան վերջին պատերազմից հետո հստակ էր, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը անդադար մտաբերում է ԵԱՀԿ Մինսկի խմբի անհրաժեշտությունը նորմալացման, կոնֆլիկտի լուծման մասով։ Նույնը չէր անում Ադրբեջանը, Ադրբեջանը անում էր ամեն բան մերժելու ԵԱՀԿ Մինսկի խմբի հարթակը։ Եվ այս պահին էլ ռուս-ուկրաինական պատերազմից ելնելով կարծես ԵԱՀԿ-ն առհասարակ կորցնում է իր կարևորությունը առնվազն Բաքվի համար։ ԵԱՀԿ-ն թե Մինսկի խումբը։ ԵԱՀԿ-ն Մինսկի խումբը եւ ԵԱՀԿ-ն որպես անվտանգային կառույց կորցնում է իր արժեքավորությունը Եվրոպայում, բայց մենք շարունակաբար խոսում ենք ԵԱՀԿ-ի մասին։ Ինչու՞, արդյոք Մոսկվան կողմ է, որ այս գործընթացին Արցախյան հակամարտության նորմալացմանը, կարգավորմանը մասնակցի հենց ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ։ Հավատացած եմ, որ Երևանը իր ջանքերում եւ հետեւողականության մեջ շատ ճիշտ է գտնվել 2020 թվականի նոեմբերի 10-ից ի վեր խնդիրը բացառապես ԵԱՀԿ Մինսկի խմբի հարթակ տեղափոխելու եւ այնտեղ վերջնական համապարփակ լուծում գտնելու իմաստով, եւ այս առումով պետք է հիշեցնեմ, որ Մինսկի խմբին ի սկզբանե ոչ միայն Բաքուն էր դեմ, այլև Ռուսաստանը, այդպես մեծ խանդավառությամբ չեր ընդունում Երևանի այդ հետևողական հայտարարությունները Մինսկի խմբի ձևաչափին վերադառնալու վերաբերյալ, նաև Թուրքիան, որը մշտապես փորձում էր մաս կազմել ԵԱՀԿ Մինսկի խմբին, բայց նրան այդպես էլ չէր հաջողվում Երևանի անհամաձայնության պատճառով, եւ ըստ էության Արցախյան 44-օրյա պատերազմից հետո ստեղծվել էր մի իրավիճակ, երբ Թուրքիան այլևս կարող էր Ռուսաստանի հետ հարցը վերջնականացնել։ Ըստ էության մենք հասել ենք մի իրավիճակի, երբ կարող ենք ասել, որ ռուս-ուկրաինական պատերազմի այս ամենաթեժ հանգրվանում Ռուսաստանին այսօր առավել քան երբևէ հարկավոր է հարավկովկասյան ուղղությամբ առնվազն կոմունիկացիա, հաղորդակցություն արևմտյան գործընկերների հետ։ Եթե այդ հաղորդակցությունը չի ստացվում այս պահին ուկրաինական ճգնաժամի շուրջ, ուկրաինական պատերազմի շուրջ որևէ եզր գտնելու, որևէ համաձայնության հասնելու, ապա Ղարաբաղյան հիմնախնդիրը մշտապես եղել է այն հարթակը, որտեղ Ռուսաստանը, Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան կարողացել են ընդհանուր լեզու գտնել, եւ չի բացառվում, որ Երևանի այսօրվա այս
նախաձեռնությունը, որի մասին մենք ուրբաթ օրը իմացանք, մինչև Ադրբեջանի կողմից հայտարարվեց հայտնի 5 կետերի ուրեմն այդ պահանջների մասին, մենք հասկանում ենք, որ ժամանակագրական իմաստով Երևանը առաջ անցավ եւ ազդարարեց, մինչև Բաքուն կհայտներ այդ 5 կետերի գոյության մասին եւ դրանց Երևանին փոխանցելու մասին։ Երևանը վստահաբար Մոսկվայի հետ համաձայնեցնելով ներկա աշխարհակահաղական իրողությունները ուրեմն գնահատելով կարողացել է հասնել նրան, որ այսօր առաջ մղելով եւ առաջ բերելով Միսկի խմբի ուրեմն կարևորությունը նաեւ խաղաղ ուրեմն խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների հարցում ուրեմն եւ շատ լավ իմանալով Միացյալ Նահանգների շահագրգռությունը եւ Ֆրանսիայի մտադրությունները Միսկի խմբի վերագործարկման ուրեմն համար եւ իմաստով եւ շատ լավ իմանալով որ Երևանը ինտենսիվ շփումներ ունի այս խնդրով Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների հետ, հենց Երևանին է ուրեմն կարծես թե վերապահել այս գործը, հնարավորություն փնտրելով Երևանի միջոցով հասնել նրան, որպեսզի հարավային Կովկասում Ղարաբաղյան խնդրի երկարաժամկետ համապարփակ լուծման օրակարգով հնարավորություն ունենա իր Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիացի գործընկերների հետ խոսելու հարթակ վերագտնել։ Այստեղ Երևանի դերը եւ դիվանագիտական մեր ջանքերը, որտեղ մենք միաժամանակ ըստեյության աշխատել ենք Ռուսաստանի, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ, Ֆրանսիայի մասով անվերապահորեն կարող ենք ասել, որ այնտեղ հանգիստ կարող են լինել Միացյալ Նահանգների ակտիվությունն էլ Երևած ՀԱԿ-ում Միացյալ Նահանգների առաքելության վերջին օրերին հայտարարությունը երասխում մեր զինվորական իսպանության առիթով, այսինքն տեսանք նաև շահագրգռություն Միացյալ Նահանգներից եւ նաեւ ՀԱԿ Միսկի նախկին համանախագահերի Քավանոն հայտարարությամբ հանդես եկավ Թվիտերյան իր գրառման փստեյության վերջին էսկալացիան, ուրեմն որտեղ իր գրառման մեջ հատուկ ընդգծել էր ռուսական 2000-անոց խաղաղապահական ներկայությունը, գազի շուրջ սկսված այդ գործընթացները եւ տարբեր հատվածներում Արցախի այսպես պայթյունավտանգ իրավիճակը, դա պատահական չէ, այդ բարձրաձայնումը, դա հաստատապես կարող ենք ասել, որ Միացյալ Նահանգների հարավային Կովկասյան, հարավ-Կովկասյան քաղաքականության քաղաքականության նոր շունչ հաղորդելու այսպես առաջին նշաններն են։ Բամբոբեջան, ինչ է դա նշանակում? Նշանակում է, որ Մոսկվան ամեն ինչ անելու է իրավիճակը, իրավիճակի լարվածությունը անդադար թարմ պահելու համար, որ Հայաստանը շարունակաբար խոսի դրա մասին ու ինքը միշտ թարմ պահի այդ իրավիճակը եւ ՀԱԿ-ի ՀԱԿ-ին փորձի ներգրավել այս տարածաշրջան, որովհետեւ գազի հումանիտար խնդիրը, որ այս պահին հասունացած է Արցախում, խոշոր հաշվով սկիզբ է առել այն պահին, երբ մեկնարկել են ռուս-ուկրաինական գործողությունները Ուկրաինայում, պատերազմը։ Եվ հենց դրանից հետո է Երևանը կրկին ակտիվացրել կոչերը, որ այո, խնդիրը պիտի լուծվի։ Որտեղ Ադրբեջանը հենց ռուս-ուկրաինական պատերազմից հետո ակտիվացրել է իր այսպես ռազմական հրետորաբանությունը եւ նաեւ գործողությունները, ցույց տալով, որ ինքը հետևում է իրադարձություններին Ուկրաինայում եւ իր համար ըստ էության ստեղծում է հող, անհրաժեշտ պայմաններ ռուս-ուկրաինական հակամարտությունից, պատերազմից հետո իր հետագա գործողությունները լեգիտիմացնելու եւ արևմուտքի առջև իր գործողությունները արդարացնելու տեսանկյունից։ Սա ուրեմն կարող ենք ասել, որ նաեւ Երևանի ջանքերով խաղաղության համաձայնագրի օրակարգը առաջ բերելով եւ Միսկի խմբին հրավիրելով, որ հենց Միսկի խմբի հարթակի շրջանակներում տեղի ունենան այդ գործընթացները,
բանակցային խաղաղության պայմանագրի շուրջ, որտեղ կարող են ներառվել նաև Ադրբեջանի կողմից վկայաբերված կետերից որոշները, բայց դրա ամբողջությունը Հայաստանի կապիտուլյացիան է, որը մենք չենք կարող որևէ կերպ եւ որևէ դեպքում ընդունել, եւ Երևանի այս քայլը պրևենտիվ քայլ պետք է գնահատել, որտեղ փաստորեն միաժամանակ նաև Անտալիայում եւ առասարակ Անկարայի հետ Երևանի երկխոսության այսպես ներդաշնակ գործընթացի շրջանակներում պետք է դիտարկել, սա այդ երկխոսությունը նաև թույլ է տալիս անհրաժեշտ զսպման որպես մեխանիզմ դիտարկել Ադրբեջանի նկատմամբ, Բաքվի նկատմամբ, ինչը թույլ է տալիս այս պահին, օրինակ, Ռուսաստանի անբավարար ուշադրության պայմաններում Երևանին միայնակ ուրեմն այսպես կառավարել այն ռիսկերը, որոնք եթե այս երկխոսությունը մեկնարկած չլիներ Անկարայի հետ, դժվար է պատկերացնել, թե մենք ռուս-ուկրաինական հակամարտության այս հանգրվանում ինչ նոր սպառնալիքներ եւ մարտահրավերներ կունենայինք։ Ուստի կարծում եմ, որ միաժամանակ Երևանի աշխատանքը Եվրամիության հետ, Շարլ Միշելի այսօրվա գրառումը հենց դրա վկայությունն էր, միաժամանակ Ֆրանսիայի հետ, եւ ես հույս ունեմ, որ ամերիկացի գործընկերների հետ եւս բավարար աշխատանք է իրականացվում եւ ակտիվությունը ամերիկացիների առնվազն դրա մասին է վկայում, հույս են շնչում, որ ամեն ինչ ճիշտ ուղղությամբ է ընթանում։ Բոբոջենյան, բայց չենք կարող մոռանալ վերջին շրջանում օրակարգ բերված միութենական պետության մասին զրույցները, որովհետև որոշ փորձագետներ էլ ասում են, որ ռուս-ուկրաինական պատերազմի ավարտը պիտի լինի արևելյան Ուկրաինայի անջատումը Ուկրաինայից եւ միացումը Ռուսաստանին, կամ գոնե ինչ որ միավորի ստեղծում, որը շատ լոյալ կլինի Մոսկվային եւ հնարավորություն կտա Մոսկվային այդ մեծ երկրամասը, որը պոկվել են ընդհանուր Ուկրաինայից դարձնել միութենական պետություն, ինչպես Բելարուսի հետը, այնուհետեւ Ռուսաստանը փորձելու է թակել մնացած բոլոր պետությունների լիդերները, հիշեցնելով թե ինչ պարտքեր կան եւ պարտքերը վերադարձնելու ժամանակն է միութենական պետության ձևաչափով։ Այս դեպքում ձեր դիտարկումը արդեն հարցականի տակ է դրվում։ Այդ դեպքում, եթե այդ պլան մաքսիմում, որ Մոսկվան փորձում է իրականացնել, իրականություն դառնա, իմ դիտարկումները նաև փաստական ուրեմն տվյալների վրա են հիմնված, այնինչ դուք եք վկայաբերում անցյալի մասին է, եւ ապագայի վերաբերյալ կարող ենք հաստատապես ասել, որ ապագայում այդ օրակարգը չի կարող կենսունակ լինել, այն իմաստով, որ այսօր ուկրաինական պատերազմի մեջ ներքաշվելուց հետո Ռուսաստանը ծանրագույն տնտեսական եւ քաղաքական եւ ռազմական ուրեմն իրավիճակում է հայտնվել, ընդհուպ միջև արևմտյան լրատվամիջոցների առաջատար լրատվամիջոցների վկայությամբ Չինաստանից ռազմական օգնություն է խնդրել Ռուսաստանը, որպեսզի կարողանա հաղթահարել ստեղծված իրավիճակը Ուկրաինայում։ Դրանից հետո քիչ առաջ դուք խոսեցիք ԵԱՀԿ-ի կազմալուծման մասին որպես անվտանգային համակարգ, իսկ ձեզ թվում է միութենական պետության օրակարգը այսպիսի գլոբալ վերափոխումներից հետո կարող է կենսունակ մնալ այն պարագային, երբ ԵԱՀԿ-ն այլևս գոյություն չունի, երբ ՄԱԿ-ը եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կառուցակարգերը այլևս չեն գործում։ Հետևաբար ես հերոյ եմ այն մտքից, որ ռուս-ուկրաինական պատերազմից հետո այլևս հնարավոր կլինի խոսել Լուկաշենկոյի գոյության մասին, որտեղ Բելարուսում էլ արմատական վերափոխումներ են լինելու, այդպիսի վերափոխումներ լինելու են Ռուսաստանում։ Շատ կարևոր է, սակայն, որպեսզի Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերությունները Հայաստանը կարողանա կայուն պահել, եւ այն փոփոխությունները, որոնք անխուսափելիորեն տեղի են ունենալու այդ երկրում, որևէ կերպ չազդեն մեր դաշնակցային հարաբերությունների վրա։ Ես չեմ ասում հապկի ապագայի մասին, բայց ես կարծում եմ, որ մեր երկկողմ հարաբերությունները կենսական կարևոր են երկու երկրների համար, Ռուսաստանի համար որպես այս տարածաշրջանում կարևոր դերակատարություն ունեցող ուրեմն
երկիր եւ Հայաստանի համար, որ հենց Ռուսաստանը պիտի այս տարածաշրջանում, հենց Հայաստանի միջոցով պիտի իր ազդեցությունը կարողանա ուրեմն ամրապնդել եւ պահպանել։ Սա ինձ համար ամենակարևոր հարցն է, այստեղ շատ պիտի ուզեի, որպեսի կանգ առնեինք Թուրքիայի հետ երկխոսության օրակարգին առհասարակ առանց որևէ կասկածի պիտի ասեմ, որ Հայաստան պետության, Հայաստանի պետականության գոյությունը եւ ապագան 44 օրյա պատերազմից հետո այսօր կախված է Հայաստանի իշխանությունների, Հայաստանի Թուրքիայի հետ երկխոսելու ընդունակությունից։ Ինչու՞։ Որովհետեւ ըստ էության ստեղծվել է մի իրավիճակ, երբ Թուրքիան եւ խաղաղության օրակարգը եւ սահմանների փակ ուրեմն լինելու իրողությունը Հայաստանին 30 տարի թույլ չի տվել զարգանալ, թույլ չի տվել առասարակ բացվել աշխարհին։ Հայաստանը կոնսերվացվել է, Հայաստանը դարձել է անկլավ տարածաշրջանում, բոլոր կոմունիկացիաների այսպես համար դարձել է ան պետք միավոր եւ շրջանցել են այդ կոմունիկացիաները։ Միայն այդպիսի երկխոսության արդյունքում ձևավորված հարաբերությունների հաստատումից հետո Երևանի մասնակցությունը տարածաշրջանի կոմունիկացիաներին, մասնակցությունը տարածաշրջանի նախագծերին հնարավորություն կտա իսկապես խաղաղությունը արդյունավորել այդպիսի նախագծերով, որոնք ոչ միայն տնտեսական առավելություններ կտան Հայաստանին, ոչ միայն տնտեսական հնարավորություններ կտան Հայաստանին, այլև տարածաշրջանում կայունության եւ խաղաղության ապահովման երաշխիք եւ հիմք կդառնան։ Իսկ Թուրքիան, ես կարծում եմ, այն ինչ 100 տարի առաջ մեր քաղաքական վերնախավը բավարար իմաստություն չունեցավ եւ Թուրքիայի հետ անհրաժեշտ երկխոսության փոխարեն բոլորովին ուրիշտեղ, ուրիշ ուղություններով եւ ուրիշ աշխարհակահական ուժային կենտրոններում փնտրեց հայության եւ Հայաստանի փրկությունը, դա եղավ նաեւ մեր կորուստների մեծագույն պատճառը։ Կարծում եմ, մեծագույն դասը, որ հիմա մենք քաղում ենք, դա հենց այդ պատմական դարը շրջանի խորը վերաիմաստավորումն է եւ Թուրքիայի հետ երկխոսելու առանց նախապայմանների Թուրքիայի հետ խոսելու ընդունակությունն է։ Եվ այստեղ կարծում եմ, որ չափազանց կարևոր է, որպեսի որպես քաղաքական ուժ, որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ անհրաժեշտ վառելիքով աջակցությամբ ապահովենք այս գործընթացին մեր իշխանություններին, որտեվ սա հայության, Հայաստանի պետականության հարցն է, սա չի կարող անձնական կամ կուսակցական որևէ շահ ենթադրել, ուրեմն այս հարցում պիտի խոնարվեն մեր կուսակցական դրոշները եւ մենք պիտի մեկ լինենք մեր պատկերացումների, մեր մտադրությունների մեջ եւ այստեղ պիտի զորակցենք այն ջանքերին, որոնք կոչված են ուրեմն երաշխավորել մեր պետության հարատեվությունը։ Պարոն Ղոբաջանյան, ո՞րն է դրա գինն արժեքը լինելու, ինչպես է Բաքուն համակերպվելու դրա հետ, որովհետև եթե հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը գոնե ինչ-որ հույսներ շնչում է, ապա հայ-ադրբեջանական հարաբերությունների նորմալացման կամ որևէ կերպ ձևավորման հարցը որևէ հույս, որևէ լույս չի երևում։ Դե շատ կարևոր է, որպեսզի այստեղ մենք կարողանանք ուրեմն միջազգային անհրաժեշտ մեխանիզմներ գործարկենք, հարթակները կարողանանք վերադարձնել այն միջավայրը, որտեղ մենք կարողանանք Բաքվի հետ եւս խոսել։ Ես կարծում եմ, որ առհասարակ երկխոսությունը Բաքվի հետ եւ Անկարայի հետ այլընտրանք չունի եւ երկխոսությունը խաղաղության
օրակարգի շուրջ եւ խաղաղության դարաշրջանի շուրջ եւս այլ ընտրանք չունի, խաղաղության օրակարգն է այն իմ համոզմամբ միակ առարկայական օրակարգը, որի շուրջ առասարակ հնարավոր է հարևանների հետ խոսել եւ ամենակարևորը շահել այն անհրաժեշտ ժամանակը, որը մեզ թույլ կտա ոտքի կանգնել, ոտքի հանել մեր երկիրը եւ տնտեսապես եւ բարոյական այս լքված վիճակից եւ պատրաստվել իսկապես թրիչքի, այլապես քանի դեռ մենք շարունակում ենք այս իրավիճակում հարաբերությունները պահել թե Թուրքիայի եւ թե Բաքվի հետ, այդ թրիչքը անհնար է եւ դրանից օգտվելու է մշտապես Բաքուն, դրանից օգտվելու են մեր բոլոր նրանք, ովքեր շահեր են հետապնդում այս տարածաշրջանում, բայց հաստատապես ոչ Երևանը եւ հաստատապես ոչ մեր պետությունը։ Արցախը այս դեպքում այդ արժեքի գնի մեջ չի մտնում, որովհետև տեսեք, հին կետերը, որոնց մասին քիչ առաջ ես նաև նշեցի, հիմնված են առաջին հերթին միանց պետությունների տարածքային ամբողջականության, միջազգային նորմերի վրա հիմնված միջազգային տարածքային ամբողջականության պահպանման եւ դրանց հանդեպ որևէ ոտնձգության բացառման վրա։ Ինչ է նշանակում Բաքուն ունի հստակ պատկերացում, թե երբ կարող է լինել խաղաղության պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ դա Արցախի ճանաչումն է Ադրբեջանի կազմում։ Մենք համակերպվում ենք դրա հետ, թե ոչ, կամ ունենք որևէ շանս չէ համակերպվել։ Մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը պատերազմի նախորեին ամսի 22-ին Մոսկվայում Ալիևի հետ կնքված ռազմավարական գործընկերության վերաբերյալ պայմանագրում ըստեյության այդ հարցի պատասխանը տվել է։ Եվ ես հավատացած եմ, որ այդ պայմանագրի դրույթները եւս եւ վերանայման ենթակա են, եթե մենք կարողանանք խնդրի կարգավորումը բերել ԵԱԿ Մինսկի խմբի սեղանին, որտեղ Ռուսաստանը այս պահին օդ ու ջրի պես կարիք ունի սեղան գտնել, որտեղ կարող է Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ նստել եւ խոսել որևէ հակամարտության կարգավորման մասին, այդ թվում Հարավկովկասյան, Ղարաբաղյան խնդրի մասին, որի շուրջ մշտապես այս տևական 25 տարվա ընթացքում տարբեր խնդիրների միջազգային գլոբալ անվտանգային հարցերում եղել են դիմակայություններ, բայց Ղարաբաղյան խնդրում միշտ գտնվել է կոնսենսուս այս բոլոր ուժային կենտրոնների միջև, եւ ես հույս ունեմ, որ այս պահին Ռուսաստանի այս կարիքը, այս անհրաժեշտությունը մեր օկտին է, Արցախի օկտին է։ Ես կարծում եմ, երկու հիմնական հարց ունի Հայաստանի իշխանությունը եւ Հայաստանի պետականությունը, մենք բոլորս հերացնել Սյունիքի նկատմամբ որևէ ոտնձգություն իրականացնելու ցանկությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, եւ իհարկե ապահովել մեր հայրենակիցների անվտանգ ապրելու հնարավորությունը, իրավունքը Արցախում, եւ դրա համար պետք է ապահովել անհրաժեշտ այն նվազագույն ուրեմն պայմանները, իսկ դրան կարելի է հասնել բացառապես դիվանագիտական ճանապարհով եւ արևմուտքի գործուն այն լծակներով, որ ունի արևմուտքը Թուրքիայի նկատմամբ որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր, նաեւ մենք հասկանում ենք, որ առհասարակ հայ-թուրքական երկխոսությունը մեծապես նաև եղել է Վաշինգտոնի այսպես ակնդետ ուշադրության ներքո, եւ մեր սիրուն աչքերի համար չէ Անկարան սկսել այս երկխոսությունը, պատերազմից հետո սա անվտանգային կարևոր առաջնահերթություն է եղել, կարևոր ուղղություն է եղել, եւ ցեղասպանության ճանաչումը այդ կարևոր իրողության Միացյալ Նահանգների կողմից մի շատ կարևոր բաղադրիչն է։ Ըստեյության Միացյալ Նահանգները այդ ճանաչման ցույց է տվել, որ իր համար ցեղասպանության իրողությունը այլևս անցյալի հարց չէ, այլ ներկայի, եւ իր անվտանգային
աշխատանքները եւ առաջնահերթությունները վերատեսության ենթարկելու եւ նոր իրողություններին հարմարեցնելու, այսպես ռազմավարական առաքելություն եւ անելիք, եւ այս իմաստով ես կասկածում եմ, որ այս երկու մարտահրավերները հաղթահարելի են, եթե մենք կարողանանք իսկապես անհրաժեշտ ջանքը եւ հետեւողականություն հանդես բերենք այս ուրեմն ուղությամբ։ Պարոն Բոյան, դժվար է չմտաբերել, որ հայ-ասպանական ճանաչումը Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից տեղի ունեցավ Թուրքիայի Ռուսաստանի ծես 400-ների գնման ֆոնին, եւ փաստ է նաեւ, որ բազմաթիվ երկրներ աշխարհում ցեղասպանության ճանաչումը մեծապես օգտագործել են որպես գործիք Թուրքիայի հետ հարաբերությունների շրջանում, բայց փաստ որ դա տեղի է ունեցել, եւ ամբողջությամբ համաձայն եմ, որ սա հավելյալ անվտանգային բուֆեր է մեզ համար ստեղծում տարածաշրջանում, եւ իմ եզրափակիչ հարցը շատ պրագմատիկ հստակ կուզենայի, որ քննարկենք սա. Արդյոք Ռուսաստանը կունենա բավարար իմաստություն հաշվարկ հասկանալու, որ Հայաստանը այս պահի դրությամբ փրկողակի պես մի երկիր է իր համար տարածաշրջանում, որը թույլ է տալու, մենք շատ ենք խոսել վերջին շրջանում եւ տնտեսական առումով, եւ սոցիալական առումով, եւ հասարակական առումով, արդյոք Ռուսաստանը կունենա այդ իմաստությունը հասկանալու, որ Հայաստանը կարող է դարպաս դառնալ իր համար ամբողջ աշխարհի հետ շփման տեսանկյունից։ Դրա համար անհրաժեշտ է ռուսների հետ աշխատել, ռուս գործընկերների հետ անհրաժեշտ այս քայլերը համաձայնեցնել եւ ցույց տալ այն հնարավորությունները, որոնք այս ամենից հետո կբացվեն Ռուսաստանի համար, եւ այն օթանցքները, որոնք օթի պես անհրաժեշտ են Ռուսաստանին այս պահին աշխատելու, այսպես ճակատ ունենալ Հարավկովկասյան ուղությամբ, Ղարաբաղյան խնդրի կարգավորման ուղությամբ Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի հետ։ Ես կարծում եմ, որ եթե այս թեժ հանգրվանին, գլոբալ այս ճգնաժամի ամենաթեժ հանգրվանում հնարավոր լինի գտնել գետ 1 հակամարտություն, որտեղ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան կարողանան առնվազն նստել եւ խոսել որոշակի հարցերի շուրջ համաձայնության մասին, դա մեծապես լիցքաթափող, այսպես գործոն կարող է լինել այն մեծագույն արհավիրքի ֆոնին, որ այս պահին տեղի ունենում Եվրոպայի կենտրոնում, եւ դրա շուրջ էսկալացիան, որ չի նվազում, եւ դրա շուրջ լարումները բոլոր ուղություններով արդեն ընդհուպ միջև ՆԱՏՕ-ի սահմանին մենք տեսնում ենք մոտեցած այդ ուղակի սպառնալիքը, տեսնում ենք, որ կարող է ավելի ու ավելի խորանալ։ Եթե Ղարաբաղյան հակամարտությունը կարող է լինել այն կետը, որտեղ կարող են համաձայնության հասնել, եւ այդ կետը կարող է դառնալ բեկումնային, գլոբալ, ուրեմն ճգնաժամի ֆոնին, ես կարծում եմ Երևանը ոչինչ չպետք է խնայի այդպիսի հաջողության հասնելու համար։ Շնորհակալ եմ շատ հրավերն ընդունելու համար, պարոն Բաբաջանյան։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանին։ Մնացեք մեզ հետ։Իրեպ վերադառնալով կոնֆլիկտին, Թուրքիան եւս խնդիրներ ունի այս գործընթացում այլ դերակատարների ներգրավման իմաստով, խոսք լինում է Արցախյան կարգավորման մասին։ Չավուշօղլուն Անտալիայի համաժողովի փակմանը ոչ երկիմաստ հնչեցրեց միտք, թե Բաքուն ու Երևանը պիտի բանակցեն առանց միջնորդների։ Կարծես ակնարկելով, որ այդ զրույցի մեջ չպիտի խառնեմ ոչ Փարիզը, ոչ Վաշինգտոնը, ոչ էլ առավել եւս Մոսկվան։ Ապա Չավուշօղլուն հավելել է, որ Անկարան կարող է խառնվել Երևանի եւ Բաքվի զրույցին, եթե Թուրքիային հետաքրքրող հարցեր առաջանա։ Այստեղ միայն մի բան է, որ կարող է խախտել Բաքվի պլանները՝ դրական իմաստով՝ Մոսկվայի թուլացումը։ Ինչպես արդեն նախկինում էի հայտարել, ինչպես Մոսկվայում, այնպես էլ Անկարայում երկու այդ երկրներին իմաստ չեն տեսնում այլոց ներգրավումը զուտ տարածաշրջանային հարցերի մեջ, չէ՞ որ ըստ Պուտինի եւ Էրդողանի իրենք իրենց հարցերը կարող են լուծել
առանց հերվում գտնվող Ամերիկայի ու Ֆրանսիայի, ինչևէ, վերադառնանք հայ-թուրքականին, որի մեջ խրված է ռուս-թուրքական հարաբերությունների գործոնը։ Փոքրիկ պատմական էքսկուրս։ Սերժ Սարգսյանին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային դիվանագիտության ու արձանագրությունների ստորագրման փորձերից հետո Հայաստանում կարծես ձևավորվում էր Անկարայի հետ շփվելու կարևորության ընկալումը։ Սարգսյանն էլ էր հասկանում, որ քանի դեռ մենք գենետիկական վախեր ունենք դեպ Թուրքիա, մեր փոխարեն մեր հարցերի շուրջ խոսելու են Մոսկվայից ելնելով Ռուսաստանի Դաշնության պետական շահերից։ Սարգսյանն այդ տարիներին, ի դեպ, որդեգրել էր հայտնի և քաղաքականությունը, որը ենթադրում էր դաշնակցային հարաբերություններ Մոսկվայի հետ և խորացված գործընկերություն Արևմուտքի։ Սակայն այդ տարիների հայ պաշտոնյաների շուրջ ծվարած ռուսական լոբիստական խմբերն այնքան ուժեղ էին դիրքավորված, որ կարճ ժամանակից Թուրքիայի հետ հարաբերությունները դարձան դավաճանական, Մոսկվան քանդեց Եվրասոցացման Հայաստանի բոլոր ջանքերն ու մեկ գիշերում մեզ ամբողջությամբ կլանեց իր հորինած Եվրասիական տնտեսական միություն, փակելով Արևմուտքի հետ ինքնուրույն շփվելու մեր բոլոր հնարավորությունները։ Հիմա հենց այն շրջանն է, երբ մենք կարող ենք վերականգնել կորսված կոնե դիվանագիտական դաշտում մեր տարածաշրջանից, մեր քթից այն կողմ այլ աշխարհ ևս տեսնել, դուրս գալ հավերժ ծեծվածի ու նսեմացվածի, աննշանի ու անկատարի, անդադար մեր վզին փաթաթված անգործունակի ու քաղաքական իմպոտենտի մտածածի կարգավիճակից ու գոնե խոսել ջայլամի դիրքերից դուրս գալ ու բրդել առաջ սեփական շահը, ոչ թե դառնալ այլոց շահերի սպասարկու։ Սա է մեր հնարավորությունները։ Ի վերջո, գիտեք ինչ, եթե խոսում ենք Արցախի օկուպացիայի մասին, չպիտի մոռանանք, որ Արցախի ողջ տարածքում այժմ կանգնած են երկու երկրի զինված ուժեր՝ Ադրբեջանի ու Ռուսաստանի, և ոչ բնավ Հայաստանի, որի ուժերը հետսհետե դուրս էին բերվել մեր երկրամասից վերջին պատերազմից հետո։ Իզուր չէր 30 տարի ասվում, որ Արցախի խնդրի լուծման բանալին հենց Մոսկվայում է։ Մոսկվայի այս պահի խառը գլուխը մեր խելքը գլուխը հավաքելու շանսն է։ Բնավ չընկնելով հակառուսականության, հակաարևմտամետության, հակաչինականության ու հակաների մեջ առհասարակ, տուրք չտալով զգացմունքներին, հասկանանք, եթե մենք չենք կարողացել հաղթել պատերազմը, հիմա էլ անվտանգություն ենք մնում Մոսկվայից, դրան զուգահեռ որևէ որոշակի քայլ չենք ձեռնարկում բանակի վերազինման, դրա հզորությունների ու կարողությունների սրընթաց ավելացման և Արցախի խնդրում կտրուկ քայլերի իրականացման համար, ապա ինչ է մեզ մնում անել, քան խորամանկել, ժամանակ շահել, թշնամիների մոտ ստեղծել պատրանք, որ իրենք հարցը լուծել են ու տակից կազմակերպել մեր ուզածը, նրանց հետ խոսելով ու շեղելով։ Այժմ չկա ուշ կռիվ տալու, չկա փող պայքարելու, բայց խելք հո կա մտածելու համար։ Ես ինքս որպես հայ պատրանքներ չունեմ հայ-թուրքական ու հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասով։ Ես որպես հայ ուզում եմ վրեժ լուծել, կոտրել թշնամուն ու հաղթել արժանապատվությամբ զավակ մեծացնել, բայց իրականությունն այնքան զգացմունքային չէ, որքան մենք ենք։ Պիտի դադարենք մանրադրամ լինել մեկի ու մահակ մյուսի համար։ Իսկ դրա միակ ուղին ինքնուրույն գործելն է։ Մոսկվան մեզ չի փրկելու, ինչպես դա չարեց Արցախյան վերջին պատերազմի ժամանակ։ Մոսկվան միշտ մեր վրա թանկով ծախելու է մեր անվտանգությունը, խաղալիքի պես մաշացնելով սեփական շահերի համար։ Արևմուտքն էլ մեզ իր գիրկը չի առնել ու գլուխներս չի շոյելու, թեթքենք ռուսների երեսին ու ասենք, որ մեր տեղը մեզանից հեռու ՆԱՏՕ-ն է, դա ֆանտաստիկայի ժանրից է։ Թուրքերն էլ լուրջ չեն ընկալելու, եթե հասկանան, որ Երևանի հետ խոսելու բան չկա, Երևանի տերը Մոսկվան է, քանի դեռ հարցը չի հասել Սյունիք, պետք է խոսել ու զսպել թշնամուն, լեզու գտնել, եթե բռնուցների ուժը չի հերիքում, թե չէ ուրեմն վրեժ մինչև վերջ, ապա գոտիները ձգել է պետք, զենքերը սրել ու պատրաստվել վատագույնին, թե պետք իսկ կասկացում են, որ վատագույնին պատրաստվելու կամք ու հավես մնացել է մեր հասարակության շատ լայն շերտերի մոտ, ով է այն մեկը, որը միլիոնանոց հայկական բանակ է ձևավորելու, բերեք այդ մեկին, տեսնենք ու ծանոթանանք, ինչևէ, ինչ արդյունքներ են գրանցել Անտալիայից հետո, փորձենք քննարկել սառը գլխով ու չոր հաշվարկով քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ եմ զրուցելու, վարկյան նրանց, մնացեք մեզ հետ։
Այսպես քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը արդեն տաղավարում է, նրա հետ քննարկելու են հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման գործընթացը, Արադ Միրզոյանի այցը Անտալիա, նրա հանդիպումները ինչպես Քլեչի, այնպես էլ Չավուշօղլուի հետ, ինչ արդյունքներ ունենք այս պահին, ողջույն պարոն Բադալյան։ Շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ, որ հնարավորություն եք տալու միասին քննարկել, թե ինչ արդյունքներ են գրանցել Անտալիայից հետո։ Մի հետաքրքիր բան կար, որի մասին չէր հայտարարվում, նախ ի սկզբանե պարզ չէր հաստատ հանդիպելու են Միրզոյանն ու Չավուշօղլուն, պարզվեց, որ հանդիպելու են, ամբողջ հայկական հասարակությունը քննարկում էր փողկապով, էր այդ հանդիպումը փողկապով չէր, արդեն նշել եմ, որ դա ձևի և բովանդակության քննարկում չէր, այնուհետև բոլորի համար անսպասելի նաև տեղի ունեցավ Միրզոյան Քլեչ հանդիպումը, որը կարծես նախատեսված չէր։ Այսպես ինչ կարող ենք արձանագրել։ Այս հանդիպումը, որը ահագին քննադատվեց, որի մասին խոսում էին թրքամոլության, թրքահպատակության, ստերկամտության տեսանկյունից մեծամասն պնդիմադիրները, մեզ իրական հնարավորություն տվեց Թուրքիայի առումով գոնե կառավարել ռիսկերը, թե ոչ։ Ինքնին հանդիպման փաստը արդեն իսկ դրական էր, որովհետև այս շրջափուլում, երբ մենք տեսնում ենք պատերազմը իր մասշտաբներով, ոչ միայն ռազմական, որ տեղի ունենում, այլ նաև աշխարհաքաղաքական, մեզ համար չափազանց կարևոր է մեր ռեգիոնում և մեր անվտանգության համակարգում անմիջական սպառնալիք դիտվող Թուրքիայի հետ հարաբերության այնպիսի տրամաբանությունը կամ խոսակցության այնպիսի տրամաբանությունը, որը այո թույլ կտա որոշակիորեն ավելի կառավարելի և ավելի այսպես վերահսկելի դարձնել ռիսկերը։ Եվ այս տեսանկյունից, եթե հանդիպումը կա և դրական տոնայնությունը պահպանվում է, սա ինքնին արդեն ողջունելի է։ Ավելի երկարաժամկետ արդյունքի տեսանկյունից իհարկե շատ վաղ է գնահատել այդ ամեն ինչը, որովհետև անկասկած է հայ-թուրքական հարաբերությունը մենք դիտարկում ենք մի պրիզմայով, Թուրքիան բոլորովին այլ, և հասկանալի է, որ Թուրքիայի դիտարկման դրամաչափը, պրիզման շրջանակը ընդհանրապես շատ ավելի լայն է, և հայ-թուրքական հարաբերության հարցը Անկարայի համար նախ և առաջ իր աշխարհաքաղաքական դերի ընդգրկուն դերի և այդ աճող դերի միտված մի հարց է, որը դիտարկում են ավելի շատ թե Ռուսաստանի և թե Միացյալ Նահանգների հետ հարաբերության իրենց համատեքստում։ Հետևաբար այստեղ երկարաժամկետ արդյունքները դառնում են արդյունքի ակնկալիքը մի քիչ հարաբերական պետք է դիտարկենք, առավել ևս, երբ դեռ շատ էլ պարզ չէ, թե բովանդակային առումով ինչպիսին են քննարկումները։ Այլի կրկնեմ, ինքնին հանդիպման փաստը ողջունելի է, որ տեղի ունեցավ Անտալիայում, երկու հանդիպման, թե Չավուշօղլուի, թե նախարար Քլեչ հանդիպման։ Մնացյալ առումներով պետք է տեսնենք, թե ինչպիսի զարգացումներ կարող են լինել այս համատեքստում։ Ինչ վերաբերում է հայաստանյան արձագանքներին, ապա այստեղ էլ կարևոր պահ է ստիս, որովհետև մենք տեսնում ենք Հայաստանում այս թեմայի ոչ միայն զգայական, զգացական քննարկումներ, այլ նաև միտումնավոր նենգափոխման տանող քննարկումներ, որը շեղում է հարցի քաղաքական բովանդակությունից, որովհետև քաղաքական առումով հայ-թուրքական հարաբերության հարցը չափազանց տարողունակ է, եթե անգամ տարբեր են դիտարկման դրամաչափերը Հայաստան և Թուրքիա, այդուհանդերձ մեզ համար էլ սա չափազանց տարողունակ հարց է, և այս հարցը մենք պետք է դիտարկենք ոչ միայն պատմաքաղաքական ասպեկտով, որտեղ անշուշտ չափազանց կարևոր գործոններ կան, այդ թվում նաև զգացմունքային հանգամանքներ առաջացնող շատ հասկանալիորեն, բայց նաև մենք պետք է այդ ամեն ինչը դիտարկենք աշխարհաքաղաքական ներկայի և նաև ապագայի տրամաբանության տեսանկյունից, աշխարհի փոփոխության, այդ փոխվող աշխարհում Թուրքիայի հնարավոր դերի, Ռուսաստանի հնարավոր, այսպես ասենք, ուժային, քաղաքական կշռի, քաշի և այլն։ Եվ այս լայն քննարկումների փոխարեն, այսինքն հարցը քաղաքական բովանդակության տեսանկյունից քննարկելու փոխարեն, մենք տեսնում ենք, որ մեր հասարակական քաղաքական կյանքում ամեն ինչ տարվում է առավելապես կլիշեավորված, կարծրատիպային, միֆական, ես զգացմունքներից բացի այդ դաշտն եմ դիտարկում, այսպիսի այս բնույթի նենգափոխումներով լեցուն քննարկումների։ Սա ընդհանուր առմամբ նվազեցնում է Հայաստանի երկարաժամկետ կենսունակությունն ու ճկունությունը այդ հարցում, և թույլ չի տալի, որպիսի Հայաստանի ամբողջական սուբյեկտության հեռանկար ձևավորվի թեկուս այս հայ-թուրքական հարաբերության գծի շրջանակում։ Սա ևս խնդիր է, սա լրջագույն խնդիր է, և ցավոք սրտի այս խնդիրը ձևավորելու, այս խնդիրը խորացնելու, անգամ ինչ-որ իմաստով յուրեղացնելու ուղղությամբ աշխատում են և աշխատել են, կարծում եմ, շատ-շատ խմբեր, որոնք առավելապես առաջնորդվել են ոչ թե Հայաստանի, այլ տարբեր այլ երկրների կամ գուցե տարբեր այլ տնտեսական քաղաքական շրջանակների շահերով։ Պարոն Բադալյան,
Forțe în canuisan hamar aveli în cale linel. Merha sara cu sa un meci, ca voc să tie, ca spun ca invera bermuncă, iraca na sfoc ca canuisan, ancam et de cum e haruisan hasin un parectman. Voroșnere haka rusakan, voroșnere haka arevmezan, dirka volumen unenum, baiți, horapește în calum hestani, șaheri care vor lui este. Inci ne pata cu ne nerank voronk et pro-rusakan ca haka nu sunt în iraca na sfoc, sunt că deci vara asel da pro-rusakan et evo ce amende, cum vei lui sa ne te banche. Voș, Turcia e vorbe vei harabeli sunt ciptize va vorbi, meng tșta mineri e hoselu vanciuneng. Եվ հակառակ կողմինը, որ պետք է եւ թուրքերի եւ ադրբեջանցիների հետ խոսել մեր խնդիրները լուծելու համար, հակառակ դեպքում մեր փոխարեն ուրիշներն են այդ խնդիրները լուծելու։ Ինչ նպատակ ունի առաջին խումբը, ինձ ամենաշատը դա է հետաքրքրում։ Նրանք, որոնք պարզապես բացառում են երկխոսությունը, այո, թշնամի, գենետիկական թշնամի, բայց հարևանների հետ։ Իմ գնահատմամբ այդ առաջին խումբն էլ ինքը հնարավոր է բաժանել մասերի, այսինքն մարդիկ, որոնք տարիների ընթացքում, չգիտեմ, ճակատագրի բերումով, սերունդների բերումով, կրթության բերումով եւ այլն, այդուհանդերձ անկեղծորեն պատկերացնում են այն, ինչ պատկերացնում են, եւ այդ արմատական մերժողական դիրքում են ամենայն անկեղծությամբ համարելով, որ դա է Հայաստանի շահը։ Այլ հարց է, մենք համաձայն ենք դրա հետ թե ոչ, բայց կան այդ անկեղծ այդպես մտածող մարդիկ։ Եվ իհարկե կան խմբեր եւ շերտեր, որոնց մասին խոսում էի, որոնք աշխատել են այ այդ մարդկանց նաեւ ձևավորելու ուղղությամբ, այդ անկեղծ շրջանակը եւս ձևավորելու ուղղությամբ, որովհետեւ եթե այդ անկեղծ սեգմենտը չլինի, մնացյալը շատ արագ կարող է քանդվել։ Ինչ նպատակ են հետապնդել ձևավորողները, խնդիրը կարծում եմ հենց դա է, Հայաստանի սուբյեկտության չեզոքացում, որպիսի Հայաստանին վերաբերող հարցերը, որոնք նաեւ ընդհանուր միջազգային նշանակության հարցեր են, քննարկի ոչ թե Հայաստանը, այլ իրենք Թուրքիայի հետ։ Տվյալ դեպքում իհարկե մենք շատ հանգիստ կարող ենք խոսել Ռուսաստանի մասին, այսինքն նույնիսկ ռուս փորձագետներ, որոնց մեղմ ասած չես կարող այսպես լիբերալ կամ արևմտամետ համարել, նույնիսկ այդ փորձագետներն են խոստովանում, որ Թուրքիայից եկող սպառնալիքը ձևավորվել է ռուսական կայսրության պլաններով, այդ թուրքական սպառնալիքի ճանապարհին եղած ժողովուրդների հանդեպ իշխանություն հաստատելու համար։ Այսինքն սա ոչ թե մենք ենք ասում, ոչ միայն հայերն են ասում կամ որոշ հայաստանյան շրջանակներ, այլ հենց ռուս շրջանակներ, որոնք դավանում են այսօրվա ռուսական քաղաքականությունը կամ հավակտում են այն ձևավորելու կամ դրա գաղափարախոսը լինելու։ Հետևաբար այստեղ պարզ է, որ խնդիրը եղել է Հայաստանը սուբյեկտությունից զրկելը եւ ռեգիոնալ դոմինանտություն, այդ միջոցով ռեգիոնալ դոմինանտություն ապահովելը։ Եվ դրա համար եմ նաեւ նշում, որ մենք Հայաստանի սուբյեկտային ամբողջություն ստանալու համար նախ պետք է գանք հայ-թուրքական հարաբերության, հենց քաղաքական բովանդակության քննարկման։ Այստեղ էլ կարող են կարծիքները ամենատարբեր լինել, էլի մերժումից մինչև հարաբերության կարգավորում եւ այլն։ Բայց քաղաքական բովանդակություն պետք է լինի, որպեսզի մենք դրա քննարկումների միջոցով գանք ռացիոնալ մտքերի, ռացիոնալ սցենարների, եւ այդ սցենարների բազմազանությունը նաեւ մեզ թույլ տա Թուրքիայի հետ հարաբերության առումով շատ թե քիչ ավելի վստահ լինել քաղաքական իմաստով, քաղաքական հենքի իմաստով։ Պարոն Բադալյան, հստակ է, որ 30 տարիների ընթացքում եւ իրականում ավելի անհամեմատ ավելի երկարաժամկետ հեռանկարում նախկինում անցալում մեր անվտանգությունը մեր վրա վաճառել են անհամեմատ ավելի բարձր գնով։ Այսինքն այնինչ ուներ այսքան գին, Հայաստանին տվել են այսքանով ու համոզել են, որ դա իրական գինն է։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Եթե հաշվի առնենք, որ այդ անգամ իֆեր կային, որ այդ պանթյուրքիզմի գաղափարը իրականում Լուբյանկայում է ձևավորվել, շուտ ռուսական հատուկ ծառայություններն են ձևավորել այդ նույն վախը ձևավորելու համար եւ թուրքական հատվածում սովետական միության եւ Հայաստանում եւ Վրաստանում, ինչպես պիտի կանխենք, ինչպես պիտի հանրության հետ աշխատենք բացատրելու համար, որ ժամանակակից աշխարհում աշխարհի հետ բաց եւ հասկանալի լեզվով է պետք շփվել։ Հակառակ դեպքում բոլոր 30 տարիների ընթացքում մենք ավելի շատ փակ սահմաններ ենք ունեցել, քան բաց սահմաններ ենք ունեցել, եւ սա եկել է հենց այդ գենետիկական վախից, որ մեզ կգանք կոտորեն, մեզ կոչնչացնեն, հիշեք 100 տարի առաջ ցեղասպանությունը եղել եւ այլն եւ այլն։ Հիմա հարցը հստակ է, հասարակությանը, մեր հասարակությանը ինչպես պիտի տեղ հասցնել, բացատրել, որ ինքնույն շփվելը անհամեմատ ավելի ճիշտ եւ լավ է, քան երբ քո քեզ հասանելիք շփումը տալիս ես այլ մեկին, վստահում ես այլ մեկին։ Մեզ ցեղասպանելու են առհասարակ, թե ոչ, հստակ հասկանանք։ Ցավոք սրտի, մեզ ամենացավագին բացատրությունը տվեց ժամանակը եւ կյանքը 44-օրյա պատերազմի տեսքով։ Եվ դժբախտաբար մեզ այդ պատերազմով բացատրվեցին բաներ,
գուցե ուղիղ իմաստով, գուցե չակերտավոր իմաստով բացատրվեցին բաներ, որոնք մենք եւ մեզանից շատերը, մեր հասարակության եւ քաղաքական վերնախավի շատ-շատ շրջանակներ չհասկացան անկախությանը հաջորդած 2-3 տասնամյակի ընթացքում։ Եվ այս իմաստով թվում է, թե 44-օրյա պատերազմից հետո այլևս բացատրելու որևէ բան բացատրելու կարիք չկա։ Խնդիրն այն չէ, արդյոք ռուսական կայսրությունն է այդ պանթուրքիզմի կամ թուրքական սպառնալիքի գաղափարները ներշնչել նախ թուրքական էլիտային, այդ հավակնությունները արտնացրել կամ խթանել եւ հետո դրանցով փորձել կառավարել տարբեր ժողովուրդների, այդ թվում այ ժողովրդին։ Դա արել են ռուսները, թե չեն արել, հիմա նույնիսկ մի պահ թողնենք մի կողմ։ Դա կա, դա իրողություն է, եւ հիմա թուրքական վերնախավը մոտավորապես 100 տարի անց կամ ավելի ժամանակ անց այդ ազդեցության ներքո է, թե այդ ազդեցությունից դուրս է եկել վաղուց, բայց կա եւ իր հավակնություններով դրսեւորվում է։ Եվ 44-օրյա պատերազմում մենք տեսանք, որ այդ հավակնությունների դեմ որևէ մեկը եւ առավել եւս մեզ համար միակ եւ շատերի համար նույնիսկ անփոխարինելի դիտվող Ռուսաստանը չի գալիս մեզ պաշտպանելու այնպես, ինչպես մենք կուզեինք։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ դա այն չէ, ինչ ինքը կուզեր, այսինքն մեզ կպաշտպանի այն ժամանակ եւ այնպես, ինչպես ինքը կուզի, ինչպես իր շահերից կբխեն։ Եվ սրանից ավելի պարզ բացատրություն ես չեմ կարողանում պատկերացնել, թե ինչ է պետք մեզ, որպեսզի հասկանանք, որ մենք ինքներս պետք է փորձենք մեր անվտանգության այդ մեծ սպառնալիքները կառավարել, եւ եթե մենք ի վիճակի չենք, չունենք այն ներուժ, այն ռազմական ներուժը, որ ռազմական ճանապարհով կանխենք այդ ամեն ինչը, պետք է կարողանանք մեր մեջ այդ դիվանագիտական քաղաքական ներուժը գտնելու, որպեսզի կարողանանք կանխել եւ եւս մեկ անգամ այդ ահռելի ծավալի ռազմաքաղաքական բեռը չընկնի մեր բանակի եւ մեր երիտասարդ սերնդի ուսերին։ Սա է, կարծում եմ, գլխավոր խնդիրը, եւ հարցը այն չէ, Թուրքիան մեզ կցեղասպանի թե ոչ, սպառնում է թե ոչ։ Մենք առաջնորդվում ենք այդ կանխավարկածով, այո, սպառնում է։ Բայց ինչպես ենք այդ սպառնալիքի դեմ նառնում։ Ա, ռազմական ուժով, որը ցավոք սրտի չունենք, որին ապավինելու համար կամ որին դիմելու համար մենք պետք է ակնկալենք որևէ ուժեղ խաղացողի, Ռուսաստան կլինի թե որևէ աջակցություն, բայց մենք պետք է շատ հստակ նաև գիտակցենք, որ ինչպես Ռուսաստանի, այնպես էլ որևէ առանցքային եւ ուժեղ խաղացողի համար Հայաստանը ավելի կարևոր չէ, քան Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եվ հետեւաբար որևէ մեկը մեր պատկերացումների շրջանակում չի գալու մեզ պաշտպանի Թուրքիայից, եւ դրա համար են նաեւ արևմուտքից, տվյալ դեպքում Միացյալ Նահանգները, ամբողջ այս հետխորհրդային շրջանում անընդհատ մեզ ազդակներ հղում, որ պետք է կարգավորվի հայ-թուրքական հարաբերությունը։ Այսինքն, եթե մենք պատկերացնում ենք, այ Ռուսաստանը վատ դաշնակից է, իսկ Միացյալ Նահանգները լավ դաշնակից է, ու կգա այստեղ թուրքերին, այսպես կկանգնի ու կասի հանկարծ որևէ բան չհամարձակվեք, այդպես չի լինելու, եւ մեզ ասում են, որ պետք է հարաբերությունը կարգավորվի։ Հիմա այս խնդիրներն են, որ պետք է քննարկենք մենք հանրայնորեն, եւ մեծ հաշվով այստեղ խոսքը ընդամենը վերաբերում է հետեւյալի մասին. կա սպառնալիք, չունենք դրան դիմագրավելու ռազմական ուժ, չունենք դաշնակցային որևէ հաստատուն երաշխիք, հետեւաբար մենք պետք է փորձենք գտնել քաղաքական դիվանագիտական այն միտքը, որով կարող ենք խոսել այդ սպառնալիքի հետ, օգտագործելով իհարկե նաեւ մյուս շահերը, այսինքն մյուս խաղացողների, նույն Ռուսաստանի, նույն Միացյալ Նահանգների, Եվրոպա, չգիտեմ, Արաբական աշխարհ, Իրան եւ այլն։ Այսինքն այս ամբողջ դիապազոնը մենք պետք է կարողանանք օգտագործել Թուրքիայի հետ արդյունավետ քաղաքականության համար։ Բայց այլ ճանապարհ եւ այլ տարբերակ ես կարծես թե չեմ տես։ Պարոն Բադրյան, քիչ առաջ Արման Բաբաջանյանի հետ էինք խոսում, նույն հարցը կցանկանամ ձեզ տալ։ Այդ հարաբերությունների նորմալացումը, բարելավումը, ինչ գին պիտի ունենա Հայաստանի համար։ Գուցե այդ գինը Արցախն է, որ արդեն վճարում ենք։ Ինչպես ենք, ինչի հաշվին ենք այդ հարաբերությունները ձևավորել։ Տեսեք, ցավոք սրտի էլի ես գամ 44-օրյա պատերազմի օրինակին, մենք գին վճարեցինք Թուրքիայի խնդիրը լուծած չլինելու կամ լուծել չկարողացած չլինելու համար։ Մենք 3 տասնամյակ որպես պետություն եւ հանրություն մտածում ենք, որ մեր գլխավոր հարցը այսօր Արցախն է, իսկ Թուրքիայի հարցը դա Ռուսաստանն է, մեր հույսը, երաշխիքը, եւ Ռուսաստանը թույլ չի տա ընդհանրապես, որ թուրքերը հանկարծ սպառի բուն կամ պատկերավոր իմաստով անցնեն Արաքսը։ Եվ մենք տեսանք, որ դա այդպես չէ, այսինքն մեր խնդիրը, գլխավոր խնդիրը իրականում Արցախը չէր, այլ Թուրքիան, Արցախը ածանցյալ էր լինելու այդ խնդրից,
Եվ մենք փաստացի ցավագին եւ պարզապես աղետալի գին վճարեցինք այդ բաց թողման համար։ Եվ հիմա մենք դրա համար եմ նշում, որ առնվազն պետք է դաս քաղենք այն աղետից, որ տեղի ունեցավ մեզ հետ, մեր սխալ հաշվարկների եւ իրավիճակի սխալ գնահատման եւ սխալ հույսերի հետեւանքով։ Մենք համարում ենք, որ ահա ինչ, բայց Թուրքիային գոնե Ռուսաստանը կզսպի, ոչինչ, թող Ադրբեջանի զենք վաճառի եւ այլն, նույնիսկ այն մարդիկ ասում էին, դե զենքերը վաճառում է, բայց կոդերը իր մոտ է պահում, դրանք չեն պայթի կամ չգիտեմ, ուղաթիռները ուղիղ չեն թռչի եւ այլն, բայց մենք տեսանք, որ այս ամեն ինչը կվերածվեր ծաղրի իհարկե, եթե չվերածվեր մեզ համար մեծ ողբերգությամբ։ Հետևաբար մենք այս ամեն ինչ պետք է անենք, այս ամենից պետք է անենք մեր եզրակացությունը եւ երբ գնի հարցն ենք դիտարկում, մենք պետք է հասկանանք, որ եթե քաղաքական լուծումներ չենք կարողանում գտնել, ապա այլ լուծումների տարբերակում մեզ համար շատ մեծ գին վճարելը շատ ավելի հավանական եւ մեծ ռիսկ է դառնում, որտեվ ուժային հարաբերակցությունը եւ աշխարհակաղակական տրամաբանությունը ամենևին այն չեն, ինչ մենք կակնկալ ենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս իրավիճակում Արցախի հարցին, ապա այստեղ ես կարծում եմ, որ քաղաքական իմաստով Թուրքիային մեծ հաշվով չի հետաքրքրում այլևս Արցախի հետագա իրողությունները։ Իհարկե թուրքերը գուցե դեմ չլինեն, որ Ադրբեջանի, այսպես ասած, միջոցով էլ ավելի մեծ ազդեցություն հաստատեն այդտեղ, բայց այստեղ արդեն քաղաքական իրողությունները տարբեր են եւ հիմա Թուրքիայի համար շատ ավելի կարեւոր է ոչ թե Շուշիից առաջ գալը, նրանք ինչքան կարող էին եւ մեծ հաշվով ինչքան ուզում էին եկան առաջ, ցավոք սրտի մեր ռազմավարական դաշնակցի, այսպես ասած, լռության եւ անգործության պայմաններում, այլ իրենց համար կարևոր է արդեն քաղաքական դերակատարումը մեծացնել, այդ ռազմական, պատերազմի ռազմական հաղթանակի կապիտալիզացիան քաղաքական իմաստով։ Եվ հետևաբար այստեղ Թուրքիան, կարծում եմ, հակվածություն ունի Հայաստանի հետ խոսել, որովհետև այդ կերպ առանց Արցախյան գնի Հայաստանի հետ խոսել եւ այդպիսով փորձել իր դերակատարումը մեծացնել, ոչ միայն Կովկասյան ռեգիոնի, այլ շատ ավելի լայն պերիմետրով։ Եվ այստեղ իհարկե Թուրքիայի խնդիրը դառնում է Ադրբեջանը, որը անընդհատ հիշեցնում է, որ հանկարծ չփորձես մոռանալ իմ խնդիրները, հանկարծ չփորձեք այսպես հայերի հետ սեպարատ բանակցության գնալ եւ այլն, բայց այստեղ էլ մեզ կարող է օգնել այն, որ Մինսկի խմբի համանախագահության օգնությամբ կամ դրա ներքո վերսկսել հայ-ադրբեջանական քաղաքական գործընթաց, ինչի նախաձեռնությունը Երևանը արեց խաղաղության պայմանագրի շուրջ։ Իհարկե անկասկած է, որ այստեղ եթե գործընթացը սկսի այդ խորագրի ներքո, անխուսափելիորեն իր մեջ ներառելու է նաև քննարկումները Արցախյան հարցում։ Այն, որ Արցախյան հարցը մեծ հաշվով իր քաղաքական այսօրվա ստատուս քվոյով փակված է, ես կարծում եմ անքննելի է գոնե առայժմ նաև Ադրբեջանի համար, չնայած իրենք իհարկե ավելի հավակնոտ հայտարարություններ են անում եւ այլն, բայց հասկանում են, որ այն ստատուս քվոն, որ ձևավորվեց արդեն ռուսների եւ թուրքերի միջեւ, դա իրենց համար խախտել է ամենն դեպս տեսանելի ապագայի առջե, առավել եւս որ այդ ստատուս քվոն խախտելու մեղմ ասած շահագրգռություն չունեն Մինսկի խմբի մյուս երկու համանախագահները, անկախ նրանից, թե ինչ տրամաբանությամբ կզարգանա Ռուսաստանի ներուժը։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ մենք շատ ավելի արդյունավետ հեռանկար կարող ենք ունենալ հենց Թուրքիայի հետ քաղաքական երկխոսությունը զարգացնելու ճանապարով, քան փակվելով ընդհանուր տենդենսներին, փակվելով եւ վերստին հայտնվելով մի օղակում, որը այսպես հանդիպակաց երթևեկության տրամաբանությունը հիշեցնում, այսինքն համաշխարհային process-ները մի ուղղությամբ են գնում, մենք գնում ենք դրա հակառակ ուղղությամբ։ Պրագմատիկ է, որ շահիթուրքական հարաբերությունների նորմալացումը թույլ է տալու Անկարայի միջոցով զսպել Բաքվի ցանկությունները, թե ոչ։ Այստեղ համենայն դեպս հնարավորություններ կան եւ դրանք մենք պետք է օգտագործենք, որովհետեւ ինչպես Հայաստանի ու Թուրքիայի տրամաչափերն են տարբեր, այ թուրքական հարցին նայելիս, նույնը նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի տրամաչափերը, այսինքն Ադրբեջանի խնդիրները բնականաբար շատ ավելի նեղ են։ Թուրքիան, ինչպես նշեցի, այսօր ձգտում է, հավակնում է աշխարհակաղակական ավելի մեծ դերակատարության եւ հիմա փորձում է դա իրացնել, այդ հավակնությունը իրացնել նաեւ ուկրաինական պատերազմի այս ֆոնին։ Թուրքերը հասկանում են, որ տեղին ունենում լրջագույն քաղաքական
քաղաքական, ռազմաքաղաքական, տնտեսակաղաքական վերափոխումներ, եւ այստեղ իրենք տեսնում են հնարավորություն Թուրքիայի դերի փոփոխության Ռուսաստանի ներուժի որոշակի նվազեցման, այդ Ռուսաստանի, այսպես ասենք, մեկուսացման համատեքստում, Չինաստանի շուրջ նոր իրավիճակի ձևավորման համատեքստում, եւ թուրքերը այս ամենում հիմա թուրքերի համար Ադրբեջանի խնդիրները այլևս շատ փոքր են այս ամենում։ Իհարկե նրանք հայտարարությունների մակարդակով աջակցում են, բնականաբար խոսում են, որ առանց Բաքվի ոչ մի քայլ չեն անի եւ այլն։ Այս ամեն ինչը հասկանալի է, այլ կերպ չէր կարող լինելու։ Բայց իրական քաղաքականության ռեժիմում կան նախադրյալներ, որ թուրքերը բոլորովին այլ չափումներով են նայելու հայ-թուրքական հարաբերությանը։ Էլի կրկնեմ, ոչ թե մեզ կարևորություն տալով, այլ Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Չինաստանի հետ իրենց այսպես հեռահար հարաբերություններին եւ հեռանկաներին։ Ըստ այդմ մենք կարող ենք, առնվազն պետք է փորձենք օգտագործել այս հնարավորությունը։ Ինքնին հասկանալի է, որ սա չի կարող տեղի ունենալ մեր կենսական, ազգային անվտանգության շահերի հաշվին։ Բայց էլի նշեմ, սա արդեն քաղաքականության անելիքն է, եթե մենք քաղաքականության ճանապարհով ի վիճակի չենք այս ամեն ինչը սпасարկել, եթե մենք չենք գտնում քաղաքական միտքը այդ ամեն ինչին հասնելու համար, մենք ռազմական կարողությունների առումով հազիվ թե կարողանանք լուծումներ գտնել։ Էլի մնալու ենք ինչ որ ուժերի հույսին, իսկ այդ ուժերի համար մենք շատ փոքր ենք առավել մեծ խաղատախտակի վրա։ Խնդիրը լուծել է իր շահերի հաշվին, այսպես ասենք։ Վերջին եզրափակիչ հարց է Սմար Բալալյան։ Մենք հաճախ ենք քննարկում Արցախի թեման այս պահին, ու եթե օրինակ մինչև Անտալիա մեկնելը Չաուշօղլուն դելեգացիայով մեկնել էր Բաքու, Բաքվի իշխանություններին հանդիպելու համար եւ իր հետ տարել էր նաեւ քլճին, տպավորություն ստեղծվեց, որ կարծես Անտալիայի հանդիպումից առաջ Բաքուն եւ Անկարան փորձում են ներդաշնակեցնել իրենց քաղաքականությունը, ամեն դեպքում դա նման նպատակ ուներ, որտեղ հետո նաեւ Ալիևը մեկնեց Անկարա հանդիպում ունեցան Էրդողանի հետ։ Նույնը տեղի ունեցավ երկու հայկական հանրապետությունների այսպես պայմանականորեն հանդիպենք, էլի անվանենք։ Նույնը տեղի ունեցավ Արցախի, Ստեփանակերտի եւ Երևանի միջև։ Մինչև Անտալիա մեկնելը կարծես որևէ ներդաշնակում, որևէ քննարկում Միրզոյանի եւ Բաբայանի միջև տեղի չունեցավ, եւ տպավորություն էր, որ առանձնակի հետաքրքրություն էլ չկա միասին քննարկելու, թե ինչ պիտի քննարկվեր արդեն Անտալիայում, կա որևէ խզում Երևանի եւ Ստեփանակերտի միջև, կամ եթե չեմ կարծում, որ այստեղ խզման հարց է, այստեղ պարզապես իրողությունների տարբերության հարց է։ Երևան Ստեփանակերտ փող հարաբերությունը միջազգային հարաբերությունների լայն համատեքստում բոլորովին այլ տրամաբանություն ունի, ճանաչված սուբյեկտի եւ չճանաչված մեր երկրորդ հանրապետության միջև, եւ բոլորովին այլ տրամաբանություն կա մեկ այլ ճանաչված սուբյեկտ Ադրբեջանի եւ բնականաբար խոշոր խաղացողներից մեկից Թուրքիայի հարաբերության միջև։ Եվ քանի որ հայ-թուրքական ներկայիս պրոցեսը ինքը լոկալ, միայն լոկալ նշանակության հարց չէ եւ աշխարհակաղակական բավական ընդգրկուն համատեքստում տեղի ունեցող եւ զարգացող է, այստեղ հասկանալի է, որ Երևան Ստեփանակերտ այդ կոնսուլտացիան կներեր բավական ձևական բնույթ։ Իսկ ձևականությամբ մենք 4-րդ դար եւ ավելի զբաղվել ենք այդ ձևականությամբ։ Վերջում պարզվեց, որ իսկապես այդ ամեն ինչը ընդհանրապես այսպես նույնիսկ արարողակարգ չէր, չէ՞, Երևանը միշտ վերադասի այսպես տրամաբանությամբ էր հարաբերվում Ստեփանակերտի հետ, եւ պարզվեց, որ դրա քաղաքական էֆեկտիվությունը գործնականում եղել է 0։ Իրական քաղաքականության ռեժիմում այդ ամեն ինչը բացի մեզանից որևէ մեկին ոչինչ չի ասել։ Եվ եթե բոլոր այստեղ խնդիրը այդ ձևականություններից են զերծ մնալն է, առավել եւս այդպեսով ցույց տալով, որ հայ-թուրքական հարաբերության օրակարգում Արցախի խնդիր, Արցախի պայման դրված չէ, հետեւաբար այստեղ Արցախը, Երևանը ինչ որ մտահոգիչ թեմաներ ունեն, որպեսզի քննարկեն այդ հանդիպումներից առաջ։ Իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը որքան էլ տարօրինակ հնչի, այդուհանդերձ ես կարծում ունեմ, ինչպես նշեցի, այստեղ էական հարցեր կան տրամաչափի եւ ընդգրկման տարբերության։ Եվ Ալիևի այդ 4-ժամյա հանդիպումը Էրդողանի հետ համաձայնության մտնոլորտում 4 ժամ խոսելու բան թերևս չկա, եւ 4 ժամ խոսում են, երբ որ կան տարբեր պատկերացումներ, տարբեր խնդիրների շուրջ, եւ այստեղ ամենևին զարմանալու բան էլ չկա, որ ինչպես կարող են Թուրքիան եւ Ադրբեջանը տարբեր պատկերացումներ ունենալ։ Կարող են ունենալ եւ ունեն, եւ հետեւաբար այստեղ մենք պետք է փորձենք օգտագործել այս հանգամանքները։ Բարի պարոն Բադլեն, շնորհակալ եմ շատ ժամանակ հատկացնելու եւ գալու համար։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։ Մնացեք մեզ հետ։
Արցախը մեր հայրենիքի մասն է ու դրանում կասկած չկա։ Դրանում կասկած չուներ ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչեյանը, ոչ էլ Սերժ Սարգսյանը։ Դրա մասին Ստեփանակերտում բարձրաձայն ասաց նաև Նիկոլ Փաշինյանը, որից հետո նրան մեղադրեցին պատերազմ հրահարելու մեջ։ Բայց փաստ է, որ բոլորն են Արցախը հայկական համարել։ Դրանում կասկած չունեին 88-ին մեկնարկած համազգային շարժման բոլոր մասնակիցները, հասարակ մարդիկ, որոնք օրնի բուն գոչում էին միացում։ Այդ հետո, երբ կռվողները կռվեցին, մեռնողները մեռան, Արցախը դարձավ քաղաքական շահարկման թեմա գրեթե բոլոր քաղգործիչների շուրթերին։ Արցախում իշխանության գալը կամ այնտեղ լոյալ վերնախավ ունենալը սեփական ճակատագրին վերաբերող որոշումներից արցախահայությանն մասն պահելը ուղղակի աշխատավարձ բաժանելն ու դոտացիաներ բաշխելը դարձավ լծակ գործիք, որը որոշ իշխանություններ սկսեցին օգտագործել ճիշտ այնպես, ինչպես հիմա մեր դեմ են գործիքներ բանացնում մեր դաշնակիցները։ Մենք հաղթանակից հետո Արցախը վերածեցինք մի երկրամասի, որի համար շատ նման է հիմա, շատ նման է ինքը Հայաստանը։ Վերցրեք, լռեք ու սպասեք։ Պարզապես հիմա Հայաստանը վերցնելու բան էլ չունի։ Մեր ամենաշնորը լռելն ու սպասելն է։ Մենք հիմա Արցախն ենք, դաշնակցի ձեռքերում, ինչպես ժամանակին Արցախն էր մեր ձեռքերում։ Անարժեք սպառել ենք այն, ինչ ձեռք ենք բերել արժեքավոր պայքարով։ Մեր ունեցածին վերաբերվել ենք ուղղակի տարածքի պես, երևի դրա համար են հիմա Արցախում ապրում ավելի քիչ հայեր, քան ազատագրական պայքարի տարիների։ Թեպետ արցախյան հարցի հայանպաստ լուծումը կլիներ առավել տեսանելի, եթե հիմա Արցախում ապրեր ոչ թե շուրջ 100, այլ 500 000 հայ, ինչևէ, բաց թողած են արարողությունը։ Իրավիճակը չի կարգավորվում, արդեն 7-րդ օրն է Արցախում չկա գազ։ Գազալցակայանները փակ են, բենզինի գներ նորեցոր բարձրանում են։ Ադրբեջանցիները մերժում են ռուսական կողմի բոլոր առաջարկները, գազատարի վնասված մասին անհասանելիությունը այս պահին պահպանվում է։ Ռուսներն էլ խառնված իրենց անձնական խնդիրներով շատ գլուխ չեն դնում կամ պարզապես չեն էլ ուզում ավելալ ջանք գործադրել Բաքվին ծանր խնդիրների տակ դնելու, չնեղացնելու համար, կարծես Ֆրանսիա կատարած այցի համար հիմա մուր են հանում մեզնից, գուցե ուրիշ ճար էլ չունեն իրականում։ Ռուսներին ինչ, արցախահայերը ցրտին կսառեն, վառելիք կունենան, թե չէ, իրենց զուտ տարածքն է պետք, այդ էլ արդեն կա։ Այսօր առաջին անգամ ռուս խաղապահները իդեպ Արցախի թաղավարտում բարձրախոսով զգուշացում են հնչեցրել, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Տեսանյութը նկարահանվել է գյուղի բնակիչներից մեկի կողմից, խնդրեմ։ Ինչևէ, ինչպես արդեն նշել էի, Միրզոյանի Անտալիա մեկնելուց հետո պաշտոնական Բաքուն խոսեց խաղաղության մասին իրեն հարմար պայմաններով Բաքվի առաջ վերած 5 կետերին, ձեզ արդեն ծանոթացրել եմ հաղորդման սկզբում։ Դրանք բխում էին կողմերի տարածքային ամբողջականության ճանաչումից, հետագայում տարածքային պահանջների միմյանց չներկայացնելուց, դեմարկացիայից ու դելիմիտացիայից։ Ուշագրավ է, որ Միրզոյանի Անտալիայից առաջ Արցախի խորհրդարանն ընդունեց հայտարարություն, որով կոչ արեց ԵԱՀԿ-ին ու ՄԱԿ-ին գնահատականներ տալ ադրբեջանական գործողություններին, իսկ Արցախի խորհրդարանի ղեկավարը գուցե արդարացիորեն զարմանքով դիմեց Երևանի իշխանություններին, հարցով թե ինչու Հայաստանը գոնե հիմա չի ճանաչում Արցախի անկախությունը։ Բաքվում հասկանում են, որ անկախության ճանաչման պահանջը միշտ է լինելու։ Արցախի բռնազավթված տարածքների մասին Արցախի խորհրդարանի կողմից ընդունված օրինագիծը ևս նույն տրամաբանության մեջ է։ Այդ նախագծի ընդունումը համընկավ Դոնեցկի ու Լուգանսկի հանրապետությունների ճանաչման գործընթացի հետ, Հայաստանը լռեց, ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ դեպքում։ Տպավորություն է, որ Երևանն ու Ստեփանակերտը կարծես կորցրել են միմյանց հետ շփվելու հնարավորությունը, կարծես Մոսկվան Երևանի ու Ստեփանակերտի հետ վարում է բացարձակ տարբեր քաղաքականություն, կարծես փորձում է կտրել հայ-արցախյան օրակարգը միմյանցից, չզոհացնելով որևէ համատեղջանք։ Սա միմիայն տպավորություն է, վերլուծության արդյունք։ Արդյոք Մոսկվան դիտարկում է Հայաստանն ու Արցախը մեկ ընդհանուր կոնտեքստում, թե մեզ ասված է վերջնականապես ձեռք քաշել մեր հայրենիքի մի մասից ու զբաղվել զուտ ապահովման հարցերով։ Գուցե նույնը կարծես տեղի է ունենում նաև խաղաղություն կոչվող օրակարգի հետ։
Արցախում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրին կասկածով են իհարկե մոտենում եւ զգուշավորությամբ վերաբերվում կարծելով որ բանը կհասնի զուտ տարածքային ամբողջականության ճանաչմանը եւ վերջ։ Ռուս-ուկրաինական պատերազմի այս բարդ փուլում, երբ համաշխարհային արևելքն ու արևմուտքը դուրս են եկել արճակատման, մենք էլ հայտնվել ենք այդ արճակատման ուղիղ կենտրոնում, ինչպես աշխարհագրական, այնպես էլ աշխարհաքաղաքական իմաստներով։ Արցախը ողջունում է ինքնարճակ հանրապետությունների ճանաչումը, իսկ Հայաստանն անում է ամենը որևէ կողմին չաջակցելու համար։ Չկա համընդհանուր հայկական մոտեցում։ Ինչ է, մեզ ուզում են վերջնականապես փոկել իրարից, հարց է առաջանում։ Ի վերջո, եթե հանկարծ Ռուսաստանը երկարաժամկետ խրվի այս կոնֆլիկտում, կրի տնտեսական երկարաժամկետ հարվածներ, իջեցնի երկաթե վարակույրի, իսկ Մոսկվայի Ուկրաինամետ դաշնակից Ադրբեջանը շարունակի երկակի խաղ խաղալ աշխարհին ցույց տալով, թե որքան բարի ու հոգատար է Բաքուն Կիևի նկատմամբ իր հումանիտար օգնություններով, ի վերջո Բաքուն կկարողանա հասնել իր խնդրի միջազգային կարգավորմանը, իսկ Մոսկվայի հետ դաշնակցող Հայաստանն իր Մոսկվային հանձնած Արցախով կվերածվի անտերմի սուբյեկտի, հարցը հարց է, որ պետք է քննարկել։ Բաքուն կրկին կշրջանցի մեզ դիվանագիտական ֆրոնտում, որովհետև այս պահին իր կշիռը դա իրեն թույլ է տալիս։ Վերջապես, եթե հիմա Հայաստանը փորձում է վարել հավասարակշիռ քաղաքականություն, իսկ Արցախը պրոռուսական, եթե Հայաստանն է Արցախի երաշխավորը, բայց չի ներդաշնակում Ստեփանակերտի հետ իր հարաբերությունները, ապա ինչ դեր կկարողանա խաղալ Երևանը, երբ հարցը հասնի Ռուսաստանի իզոլացիային, հետևապես Մոսկվայի թուլացմանն ու դիրքերի զիջմանը։ Գործնականում մենք կմնանք զրոյական վիճակում, ինչևէ։ Իդեպ, այսօր Արցախում հասունացող հումանիտար ճգնաժամի վերաբերյալ հերթական հայտարարությունն է արել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը, մեջբերեմ մի հատված։ Ադրբեջանական կողմն անդադար շուրջ 1 շաբաթ է թույլ չի տալիս Արցախի ներկայացուցիչներին վերականգնել գազատարի ենթադրյալ խափանումը։ Այդպիսով ավելի քան 100 000 մարդ եղանակային ցուրտ պայմաններում զրկված են ջերուցման հնարավորությունից։ Զուգահեռաբար պարբերաբար անջատվում է էլեկտրականությունը։ Սա էլ ավելի է խորացնում հումանիտարային ծանր իրավիճակը, որը ստեղծվել է պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Արդյունքում հիվանդանոցներ, դպրոցներ, մանկապարտեզներ, տեղահավասների ժամանակավոր կացարաններ զրկված են ապրելու տարրական պայմաններից, հնարավոր չէ իրականացնել անձանց առողջապահական երեխաների կրթության իրավունքը։ Այս ամենը միտված է Արցախում ապրող մարդկանց շրջանում վախի ահաբեկման մտնոլորտը պահպանելուն, նպատակ ունենալով հայաթափել ու էթնիկ զտման ենթարկել Արցախը իր բնիկ հայերից։ Մեջբերման ավարտ։ Այսպես այս ճգնաժամը հաղթահարելու համար անհրաժեշտ է առնվազն առարկայական զրույց Երևանի ու Ստեփանակերտի միջև։ Ինչու չեն շփվում Երևանն ու Ստեփանակերտը, որտեղ են կտրվել թելերը եւ արդյոք կտրված են թե ոչ, քննարկելու ենք Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հետ, որ այժմ Ստեփանակերտից մեզ հետ ուղիղ կապի մեջ է։ Պարոն Բաբայան, դուք ինձ լսում եք։ Այո, բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ կրկին մեզ հետ կապ հաստատելու եւ մեզ համար, Արցախի համար կարեւոր հարցեր քննարկելու համար։ Պարոն Բաբայան, նախ եւ առաջ, ինչպիսին է իրավիճակը այս պահին, հնարավոր է եղել արդյոք լեզու գտնել ադրբեջանցիների հետ եւ հնարավորություն ստեղծել Արցախ գազի համար, ի վերջո վերականգնել գազատարի վնասված հատվածը։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, դերևս հարցը կարգավորված չէ, բայց փորձեր իրականացվում են, իհարկե ներգրաված է նաև ռուս խաղապահ առաքելությունը այստեղ։ Կտեսնենք, այս պահի դրությամբ ժողովուրդը իհարկե զրկված է գազամատակարարումից, հանրապետությունը սա իր ազդեցությունն է թողնում կենցաղի վրա, դպրոցները փակվել են, մի քիչ ավելի շուտ այսպես արձակուրդ գնացին երեխաները, նույնը նաև այլ հաստատություններ, մանկապարտեզներ եւ այլ։ Բայց այնուամենայնիվ, անկախ ամեն ինչից, արցախցին ամուր կանգնած է։ Իհարկե մենք տեսնում ենք, որ զուգահեռաբար ճշնամին փորձում է տեղեկատվական դաշտում տարբեր հնարքների միջոցով մեր ոգին խարխլել, հավատքը թուլացնել, բայց չի ստացվել։ Անկախ ամեն ինչից կանգնած ենք եւ կանգնելու ենք մեր տեղը։ Պարոն Բաբայան, լուրեր տարածվեցին այսօր, վստահ եմ տեղյակ եք, որտեվ մեկնաբանություն արդեն տվել եք այս հարցով, իբր Արցախից որոշակի խումբ մարդիկ են մեկնում ուկրաինա-ռուսական զորքերի կազմում Ուկրաինայում ռազմական գործողություններին մասնակցելու մասով, ով է նման հայտարարություններ լուրեր տարածում եւ ինչ նպատակով։
Nu, instrumente, aceste 100% negravate în Azerbaidjan și Turcia. Ce gîndești în ce voroșilor atva mijlocitori ucraineni că nici o rămâne în anumirenț galhavu stabil vara ieval. În ce miguțe Ucraina nu împe s Ucraina că am voroșe spes. Carușne negravate în aite recatuțean taratmam meci, dar ten parscăl neheta gaiun, bătese susume masel vor. Nu m-am terecuționat, parzapes, nu, aparte recatvuciune, birt zevovia, ca națoața aparte recatvuciune, ar să fiți vorive, spes, varțcaner, cam, ce câte mici ori zorcher, ce îngănațe, pai care le-o Ucraina. Asem avelin, Siria aici, iar chemecnelen, baci, nac, pai carumen, urimul Rusastan idem, i-am dat ce întacțiune. Bazmativ grohaineri, bazmativ Turcia e cohmit, Azerbaidjani cohmit, ugharkvel en aintegh, yev nak paykharum en hima Rusastani dem. Aha begichner, voronk mortum ein yev spanum ein mer yerekhanerin 44 soria patriazmi zhamanak. Hishum ek menk asum eink, vor voch bolorn en gnatsel, urema Azerbaidjanis durs ekel. Che hima srants mi mase tegapokhvum e urema Ukraina, yev da chen taktsunum, kani vor nuyn ukrainakan ishkanutyunere gitek, aylevs voreve անձնագրային որևէ ընդհանրապես որևէ վերահսկողություն չկա։ Ով ասես կարող է գալ, ինչ հանցագործ ասես կարող է գալ հիմա Ուկրաինա եւ պայքարել։ Եվ հիմա իրենք փորձում են ինչ որ կերպ ուրեմն սլակները ուղղել, չգիտեմ, ինչի Արցախի վրա, երևի հասկանալով մեր կարևոր դերակատարությունը, նույն Ադրբեջանը կրկին հարվածներ է հասցնում Թուրքիայի հետ մեկտեղ, մեզ Ռուսաստանի, սա պարզ է, սա աշխարհակահաղական խաղ է, աշխարհակահաղական խաղի կանոններ են, բայց կրկնում եմ, նորից եմ ուզում ասել, այդպիսի բան բնական է չկա։ Պարոն Բաբայան, դուք գիտեք, որ վերջին շրջանում մեր արտգործնախարար Արարատ Միրզոյանը մեկնեց Անտալիա, Անտալիայի դիվանագիտական համաժողովի շրջանակներում հանդիպելու, ինչպես Չավուշօղլուին, այնպես էլ Սերդար Քլեչին, դրանից առաջ Չավուշօղլուն էր գնացել Բաքու նույն Քլեչի հետ, ինչ որ բաներ քննարկելու, հետո պատասխանայց եղավ Ալիևի Անկարա, եւ այս ամբողջ քննարկումների մեջ կարծես Թուրքիան եւ Ադրբեջանը համակարգում են իրենց անելիքները եւ ներդաշնակվում են արտաքին քաղաքականության մասով։ Ինչ իրավիճակ է Երևանի եւ Ստեփանակերտի միջև, ինչպես են ներդաշնակվում ընդհանուր քաղաքականությունը, կա այս պահին օրակարգ, միասնական օրակարգ արտաքին քաղաքականության տեսանկյունից, թե ոչ։ Այն որ Ադրբեջանն ու Թուրքիան հանդես են գալիս միասնական ճակատով, սա կարծում եմ որևէ մեկի համար նորություն չէ։ Արդեն տարիներ շարունակ նրանք միասնական ճակատով են հանդես գալիս։ Դրա գագաթնակետը եղավ 44-օրյա պատերազմը, երրորդ Արցախյան պատերազմը, դրանից հետո նույնպես շարունակում են ուրեմն միասնական ճակատով հանդես գալ։ Բնական է, մեզ համար նույնպես շատ կարևոր է մեր եռամիասնության պահպանումը։ Մենք ունենք այստեղ երեք բաղադրիչ՝ Արցախ, Հայաստանի Հանրապետություն, Սփյուռք։ Եվ վերջերս այդ եռամիասնությունը արտաքին քաղաքական ասպարեզում տվեց շատ, այսպես, լավ դրական արդյունքներ, խոսքը վերաբերում է Եվրոխորհրդարանի կողմից Ադրբեջանին դատապարտող մշակութային ցեղասպանություն իրականացնելու համար դատապարտող ուրեմն բանաձևի ընդունումը, սա մեր համատեղ աշխատանքի արդյունք է, եւ ես մեկ անգամ ցույց եմ տալիս, որ եթե մենք միասնական ենք եւ պրոֆեսիոնալիզմ կա նաեւ այդ միասնականության մեջ եւ հարինասիրություն, մենք հասնում ենք շատ ու շատ մեծ բարձունքների։ Ասեմ, որ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան բազմաթիվ քայլեր են ձեռնարկել, մեծ ջանքեր են գործադրել, որպեսզի այդ բանաձևը չանցնի։ Միջև ընդ միջև վերջի պահը, վերջի վարկյանը տարբեր հնարքներ էին օգտագործում, բայց չստացվեց, եւ դրա վարապացույցը նրանց դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների, դեսպանի շատ, այսպես, էմոցիոնալ, շատ հայհոյելու, այսպես, ձևով նրանց թվիտեր էին, որոնք նա հրապարակել է հաստոյն հայհոյելով Եվրոմիությանը եւ կարելի ասել նաեւ քաղաքակիրթ աշխարհին։ Պարոն Բաբայան, ինչ կարծիք կա հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման համատեքստում Ստեփանակերտում, ինչպես են Ստեփանակերտում վերաբերվում ես բոլոր հանդիպումներին, դուք վստահ եք, որ տեղյակ եք նաև, որ ադրբեջանական կողմը այսօր, այսպես ասենք, չակերտները բացեց, փակագծերը բացեց ու
հանրությանը ներկայացրեց այն 5 կետերը, որոնց շնորհիվ ինքը պատրաստ է խաղաղության պայմանագիր ստորագրել Հայաստանի հետ։ Այս խաղաղության օրակարգը ինչպես է ընկալվում Արցախում, ինչ կասեք դուք։ Ես ասեմ հետևյալը, մենք, դուք գիտեք, դիվանագիտությունը, արտաքին քաղաքականությունը, աշխարհաքաղաքականությունը ունի իր կանոնները, ունի իր, այսպես, բաղադրիչները, որը անհնարին է ուղղակի խուսափել շրջանցել դրանից։ Այդ բաղադրիչներից է մասնավորապես տարբեր երկրների միջև ինչ-որ, այսպես, հարաբերությունների, կոնտակտների, այսպես, արկայությունը։ Հիմա Թուրքիան հարևան երկիր է, բնական է, որ ինչ-որ կոնտակտներ պետք են, չէ՞, այդ կոնտակտները տարբեր, այսպես, ասպարեզներում գոյություն ունեն։ Եվ արևտրային ինչ-որ կապեր կա, արևտրականներ են գնում, գալիս են, զբոսաշրջիկներ եւ այլն, սա հասկանալի է։ Դա որևէ մեկը չի կարող արգելել նման կոնտակտներ, ինչը հնարավոր էլ չէ, առհասարակ։ Բայց երբ որ մենք խոսում ենք հարաբերությունների մասին, մենք պետք է հասկանանք, որ աշխարհաքաղաքականության մեջ ևս կան չգրված եւ գրված օրենքներ եւ այլ բաղադրիչներ ևս։ Դրանցից մեկը սկզբունքայնությունն է։ Շատ կարեւոր է, որպեսզի մենք մեր սկզբունքայնությունը պահպանենք։ Դրանով ենք մենք սուբյեկտ հանդիսանում, հասկանում եք, ոչ միայն օբյեկտ ենք։ Եվ այստեղ պետք է բնական է սկզբունքայնության ամենակարևոր բաղադրիչը՝ ազգային շահերի պաշտպանությունը։ Ի վերջո, հնարքներ կարելի է բանացնել, մարտավարական փոփոխություններ եւ հնարքներ եւ, չգիտեմ, տարբեր տեխնոլոգիաներ պետք է կիրառել։ Բայց կան նաեւ որոշ կարմիր գծեր եւ սա սկզբունքային է, որպեսզի այդ կարմիր գծերը միշտ հնչեցվեն։ Դրանով հարգանք ես ձեր կերպում, այդ թվում նաեւ թշնամու հակառակորդի կողմից։ Իսկ սա շատ կարեւոր է, նաեւ այլ խաղացողների աչքին ես դու երևում որպես իսկապես սուբյեկտ, երկիր, ով գիտի իր ազգային շահերը, ով չի այսպես ոտնահարելու իր ազգային շահերը, որովհետև եթե մենք ոտնահարում ենք մեր արժանապատվությունը, մեր ազգային շահերը, սա անմիջապես ազդում է արտաքին քաղաքականության վրա եւ իր բացասական հետևանքները ունենալու է։ Ըստ իս իմ կարծիքով կարևոր կարմիր կետերին, եւ սա կարծում եմ բոլորի համար է պարզ, երկուսը, երբ որ մենք խոսում ենք Թուրքիայի հետ, ինչու՞ չէ նաեւ Ադրբեջանի, որովհետև նրանք միացյալ ճակատով են հանդես գալիս։ Առաջինը դա այն է, որ Արցախը երբեք չի կարող ճանաչել Ադրբեջանի մաս, ինչ ուզում է լինել, ինչ պայմանել ուզում են դնել, որովհետև սրան համարժեք որևէ քայլ չկա, ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի կողմից, որովհետև իրենց համար նման կարևոր հարց գոյություն չունի, հասկանում եք։ Լավ, կոմունիկացիաները հասկանում ենք, պետք է բացվեն, ուզում ենք, որ բացվեն, թող տնտեսությունը զարգանա, բայց կոմունիկացիաները վաղը կարող են փակվել, վարկյանական։ Իսկ եթե դու հրաժարվում ես քո սրբություններից, իհարկե, եթե դու սրբություն ես համարում, իսկ ես կարծում եմ, որ Արցախը սրբություն է եւ պետք է լինի, ոչ թե մենք Արցախից ենք դրա համար, որտեղ սա է հայոց պետականության հիմնասյուներից մեկը։ Եվ երկրորդը դա հայոց ցեղասպանության ճանաչումն է, այսինքն հրաժարումը հայոց ցեղասպանության փաստից եւ նա ճանաչումից նույնպես կարմիր գիծ։ Հիմա երբ որ հանդիպումը եղավ, հայտարարվեց, որ առանց որևէ նախապայմանների են հանդիպում։ Դա իհարկե լավ է, գոհացուցիչ է, բայց խնդիրը նա է, որ անձամբ ես լավ ճանաչելով եւ Ադրբեջանին եւ Թուրքիային, ասինքն ուսումնասիրելով գիտական, նաեւ պատմական տեսանկյունների, տնտեսական, քաղաքական տարիներ շարունակ տասնամյակներ դրանով ենք նաեւ զբաղված, նա չեն հրաժարվելու այդ հրամայականից։ Տեսեք, հանդիպումը եղավ Անտալիայում, Ադրբեջանը բացահայտեց այդ կետերը, 5 կետեր։ Փաստորեն սա ոչ թե Թուրքիան է ներկայացնում, որը հայտարարեց, որ դե առանց նախապայմանների, սա իր երկվորյակն է ներկայացնում։ Եվ ասում է, այս այն նախապայմանները, տարածքային ամբողջականությունը, իհարկե, հասկանալով, որ դրա տակ նրանք ուզում են, որպեսզի Հայաստանը ճանաչի Արցախը, որպես Ադրբեջանի մաս։ Իհարկե, ես չեմ հավատում, չեմ էլ ուզում պատկերացնել, որ որևէ մեկը, որևէ իշխանավոր, որևէ քաղաքական իշխող ուժ Հայաստանի Հանրապետությունում կարող է գնալ այդ քայլին, հասկանում եք, որտեղ սա կլինի իսկապես Արցախասպանություն, իսկ Արցախասպանությունից հետո կործանվելու է հայոց պետականությունը, դա լոկ ժամանակի խնդիր է, այն է շատ կարճ ժամանակահատվածի ընթացքում, սա պետք է մենք լավ պատկերացնենք։ Հետևաբար այդ 5 կետը ներկայացել է Ադրբեջանը, շատ բարի,
Da, ce nușanacum vor întunvele ait urmă aderbejana ca în teslacană, da nușanacum e vor, da, irins, respect, araciarcne, araciarcine pe chelini, hamapatas ham, mercurmiț araciar, vor te pe chelini, nășvasline, care vor agui chetere, ghide, hoselu aderbejanit, șopfelu, tatarine și arunac, ce e banacța în gurțul tații și geanacnele. N-am miște araciain ca și masen, nu în asta ca nerii era dar ți harți. Ոչ մեկ չի խոսում, որ փախստականների իրավունքն են վերադարձնում։ Եվ մենք միշտ էլ ասել ենք, այո, դա կարևոր հարց է, որը պետք է քննարկվի եւ իր լուծումը ստանա։ Բայց դրա համար պետք է երկու պայման։ Առաջինը պետք է բոլոր քաղաքական հարցերը կարգավորվեն, եւ երկրորդը հայելային պետք է լինի։ Այսինքն ոչ միայն ադրբեջանցիները, որոնք լքել են Հայաստանը կամ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, հետագայում Արցախի հանրապետությունը, պետք է իրավունք ստանա վերադառնալու, այլ հայելային տարբերակով եւ իրավունք եւ հնարավորություն հայերը պետք է ստանան վերադառնալու, այսպես Ադրբեջանի նախկին ադրբեջանական ԽՍՀՄ իրենց տները եւ այն տարածքները, որոնք միշտ եղել են մեր պապական հողերը, պատմական հողերը, իսկ Ադրբեջանի Խորհրդային Հանրապետությունում հայերի թվականակը 700 հազարից ավելի է։ Հետո, երբ որ Ադրբեջանը ասում է կոմպենսացրեք այդ փախստականների կորուստները, մենք էլ կարող ենք ասել, դուք էլ կոմպենսացրեք հայ ժողովրդի, հայերի կորուստները, իսկ դա դեռ մեծ հարց է, ով է ավելի մեծ ներդրում ունեցել, նույն տնտեսության մեջ, զարգացման մեջ, Հայաստանի թե Ադրբեջանի, հայերի Ադրբեջանի, Ադրբեջանի համար ինչ ներդրում են ունեցել, եւ ադրբեջանցիները Հայաստանի համար, երբ որ մենք դա գոնե փորձենք իրար հետ համադրել, մենք կտեսնենք, որ հայերի ներդրումը շատ ավելի մեծ է։ Եվ սա չի ասում, որ ադրբեջանցիները, չգիտեմ, երկրորդ են, ամենևին են, ուղղակի սա հաշվարկ է։ Հայերը զարգացրել են տնտեսությունը, մշակույթը, Բաքուն, չգիտեմ, ամեն ինչ, գիտությունը, կրթությունը, ամեն ինչ։ Ադրբեջանցիների հիմնական տնտեսական սպեցիալիզացիան եղել է գյուղատնտեսությունը։ Սա պարզ է։ Հիմա եթե իրենք ուզում են, որպեսզի լինի կոմպենսացիա, խնդրեմ, հայելային ձևով պետք է նույն բանը ներկայացնեն, որտեղ սա է դիվանագիտության կանոններն ու օրենքները։ Իրենք համառորեն պայքարում են, իսկապես երբեմն նախանձելի ձևով են պայքարում իրենց ազգային, այսպես շահերի, պետական շահերի համար։ Մենք էլ պետք է անենք նույնը։ Որևէ ձևով չպետք է մտածենք, որ մենք թույլ ենք, չենք կարողանալու, ամեն ինչ կախված է քո հաստատակամությունից, սկզբունքայնությունից, եւ ի վերջո խելքից եւ հարենասիրությունից, որովհետեւ հայ ժողովուրդը ունի հսկայական մտավորներուշ։ Մենք ունենք լավ պրոֆեսիոնալներ, այդ թվում նաեւ արտաքին ոլորտում, եւ ի վերջո ճիշտ քաղաքականություն վարելու դեպքում կարող ենք չեզոքացնել մեզնից ավելի ուժեղ երկրների ոտնձգությունները։ Պարոն Բովեն, եւ եզրափակիչ հարցս, եթե դեմ չեք, Լուգանսկի եւ Դոնեցկի հանրապետությունների ճանաչումը կարող է նախադեպ դառնալ նաեւ Արցախի համար։ Ինչ եք կարծում։ Գիտեք, կա տեսական մոտեցում, կա պրակտիկ մոտեցում։ Իհարկե, մենք տեսնում ենք, որ ազգերի ինքնորոշման իրավունքը անցել է, թևակոխել է մի նոր, այսպես, հարթություն։ Եթե սկզբնական փուլում իմիջալյուց մենք այդպիսի մի հետաքրքիր բանավեճ ենք ունեցել, չեմ ուզում անոնը տամ, շատ հայտնի մարդ է, երբ որ խոսելով Արցախի մասին ասել են, որ ոչ, չի ստացվելու, որովհետև դա միայն հանրապետությունները կարող են ճանաչել, այսինքն առաջի փուլը եղել է գաղութատիրական, չէ՞, գաղութների ճանաչում, հետո ասել են, սրանով վերջանում է, այլևս ոչ մեկ չի կարողանալու ինքնորոշվել, հետո եկավ խորհրդային միության փլուզումը, հյութենական հանրապետությունը, Չեխոսլովակիա, Հարավսլավիա, չէ՞, դրանից հետո բացվեց մի այլ, այսպես էջ, երբ որ նախկին ինքնավարություններն էին ստանում այդ ճանաչումը, այստեղ Արցախն էր, Աբխազիա, Հարավային Օսիա, Մեզնեստր, Էրիտրիան առաջինն էր, որ դա ուրեմն հասավ դրան, իհարկե ուրեմն Հարավային Սուդանը, եւ հիմա բացվել է նաեւ երրորդը, երբ որ տարածքները, որոնք չունեին նույնիսկ ինքնավարության կարգավիճակ, ստեղծում են իրենց երկրները եւ հասնում են ինչ-որ իրենց ճանաչման նպատակների, իհարկե իրավական առումով զուտ տեսականորեն, սա մեզ համար շատ լավ է, որովհետև մենք տեսնում ենք, որ եթե մի ժողովրդի համար դա հնարավոր է, մի ժողովրդին էլ նույնպես չէ դրան արժանի, բայց միևնույն ժամանակ կան նաև աշխարհակահաղական շահեր, մեր պարագայում աշխարհակահաղական շահերը մի քիչ հետաձգում են մեր ճանաչում, բայց դա չի նշանակում, որ
դարձնում են անհնարի։ Ոչ, ժամանակի խնդիրը եւ ինչքան շատ լինեն այդպիսի նախադեպերը, ի վերջո մենք պիտի հանդես գանք մեր շահերի տեսակետից։ Բացարձակապես, գիտեք, արդեն տեղ չկա, կարմիր գծեր են ամեն ինչը, տեսնում եք ինչ է կատարում աշխարհում։ Եվ մենք համառորեն ատամներով պետք է պաշտպանենք բացառապես մեր սեփական այսպես շահերը, որովհետեւ մեր երկիրը եւ պետությունը իրոք վտանգված է, այսպիսի վտանգ հայ ժողովուրդը իր ողջ պատմության մեջ երբեք չի տեսել։ Այն մարտահրավերները եւ այն վտանգները, որոնք կան հիմա, երբեք չեն եղել մեր պատմության մեջ, մեր առջև։ Հետևաբար շատ ավելի ճկուն պիտի լինենք, շատ ավելի պատասխանատու եւ հայրենասեր։ Պոմբոբեն, չափազանց շնորհակալ եմ ժամանակ գտնելու մեզ հետ կրկին կապ հաստատելու համար, դուք չափազանց կարևոր հարցերի պատասխանեցիք մեր եթերում, ես մեր հեռուստադիտողներին նշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Ստեփանակերտ, զրուցում էինք Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի հետ, շարունակում ենք։ Հայաստանի 3-րդ Հանրապետության 5-րդ նախագահը ստանձնեց իր լիազորությունները։ 3 մարզահամերգային համալիրում ազգային ժողովի հատուկ նիստում Վահագն Խաչատուրյանը Հանրապետության նախագահի երդումն ընդունեց։ Լսենք։ Ստանձնելով Հանրապետության նախագահի պաշտոնը, երդվում եմ։ Հավատարիմ լինել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանը, իմ լիազորություններն իրականացնելիս լինել անաչառ, առաջնորդվել միայն համապետական և համազգային շահերով, և իմ ողջ ուժը ներդնել ազգային միասնության համարապնդման գործում։ Հնչեց պետական օրներքը, ապա խոսքը տրվեց վեհապար հայրապետին, Գարեգին II-ին, լսենք նաև նրան։ Այսօր դուք եք ստանձնում այդ պատասխանատու պաշտոնը, որ խորհրդանիշն է հայոց անկախ պետականության։ Ձեր պաշտոնակալությունը տեղի է ունենում դժվարին ժամանակահատվածում, երբ հայրենիքը վիրավոր է արցախյան պատերազմի աղետալի կորուստներով, և հաղթահարված չեն պատերազմի առաջ բերած մարտահրավերները, երբ տակավին գերության մեջ են և անհայտ կորած մեր զավակները, և պարբերաբար շարնակվում են ոտնձգությունները հայրենյաց սահմանների նկատմամբ, երբ ներազգային կյանքում տիրող անհանդուր ժողականության մթնոլորտը և ներհասարակական բևեռացվածությունը շարունակում են խռովել մեր ժողովրդի հոգին, այսօր ամենքս մտահոգ ենք մեր երկրի իրավիճակով, երերուն է խաղաղությունը Հայաստանում ու Արցախում, ծառացած են արցախահայության իրավունքների պաշտպանության և հակամարտության խաղաղ ու արդար կարգավորման հարցերը, և ապագան անորոշություններ է պարունակում։ Մտահոգ ենք և աշխարհը փոթորկող տագնապներով ու հակամարտություններով, աշխարհաքաղաքական և տարածաշրջանային բարձ զարգացումներով։ Ներկայիս ծանրագույն մարտահրավերների պայմաններում հրամայական են ներհասարակական հաշտության օրակարգի իրականացումը, ազգային միասնականության վերականգնումը, հայրենիքի ապագայի և ազգային նպատակների շուրջ համընդհանուր տեսլականի ձևավորումը, որով կարելի կլինի հաղթահարել առկա խնդիրները, զորացնել մեր պետականությունը, հետամուտ լինել անվտանգային հարցերի լուծմանը, համախմբել ազգային ողջ ներուժը ի շահ հայրենիքի և ժողովրդի։ Հաջորդ ելույթի իրավունքը նորընտրան նախագահինն էր, որտեղ կային ըստ իս կարևոր ուղերձներ, առանցքայիններից էր միակ արժեքը, որ այժմ թույլ է տալիս պահպանել մեր պետականությունը, լսենք։ Այս իրավիճակում չափազանց կարևոր է, թե մենք ինչ պետություն ենք կառուցելու։ Ի վերջո պետություն ունենալը մեր ինքնատիպ տեսակը պահպանելն է, զարգացնելը
եւ այլ ազգերի հետ հարաբերվելու նոր հնարավորություններ ստանալը։ Այս ամենը կիրագործվի, եթե վերաիմաստավորենք մեր ներկան եւ ամեն գնով կազմակերպենք ստեղծելու մեր նոր արժանապատիվ ապագա, որտեղ ամուր պետությունը մեր հանրային կյանքի վստահելի արդար գործընկերը պետք է լինի։ Ցանկացած հասարակությունում իսկ անցումային փուլում գտնվողների համար ավելի քան առանձնահատուկ կարևորություն է ստանում պետական ինստիտուտները։ Հանրային կառավարման արդյունավետությունը, իշխանության տարբեր թևերի համագործակցությունը, ինչու՞ չէ նաև պետության հարատևությունը, պայմանավորված են ինստիտուտների կայացվածությամբ։ Չկայացած կամ թերի գործող պետական ինստիտուտները կործանարար ազդեցություն են ունենում պետությունների ճակատագրերի վրա։ Առավել վտանգավոր է, երբ դրանք գործում են սահմանադրությունից և օրենքներից դուրս, արժեզրկելով, բարոյազրկելով արժեքային այն ամբողջ համակարգը, որը կանխորոշում է սահմանադրությունը կամ այդ իրավական ակտերը։ Արդյունքում պետությունը վերածվում է մի խումբ մարդկանց շահեր սպասարկող մեծ պատժիչ մեքենայի, որն էլ ի վերջո խոչընդոտում է զարգացմանը ցանկացած նոր մտահղացումներին առաջընթացին, ցավոք սրտի։ Այս ամենի ականատես կամ մասնակիցը ոչ վաղ անցյալում եղել ենք նաև մենք։ Նախագահ Խաչատուրյանը կիսվեց նաև իր տեսլականով, մատնանշելով, թե ինչ ճանապարհ է տեսնում Հայաստանի համար։ Լսենք նաև այդ հատվածը։ Իրականությունը գնահատելու համար չափազանց կարևոր է պատրանքներից ազատվելը, որն էլ հնարավորություն կանտրունելու օրինակ, որ քաղաքական ոչ մի համակարգ իդեալական չի կարող լինել։ Եվ նախագահական, և խորհրդարանական քաղաքական համակարգերը բոլոր պետություններում իրենց առավելություններով հանդես ունեն որոշակի թերություններ և բացթողումներ։ Եթե այս կամ այն երկրում հետևողականորեն չեն իրականացվում և ամրապնդվում ժողովրդավարական գործընթացները, չեն հարգում մարդու իրավունքները, չեն պաշտպանվում մարդկանց բոլոր խմբերի շահերը, ապա ժողովրդավարությունը զարգանար և ընդարձակվել չի կարող։ Մի երկրի ժողովրդավարությունը կարող է տարբեր լինել մյուս երկրի ժողովրդավարությունից, սակայն այս կամ այն երկրի ժողովրդավար քաղաքական համակարգը համակարգին պետք է բնորոշ լինի իշխանության տարանջատումը, օրենքի գերակայությունը, զանգվածային լրատվության միջոցների ազատությունը, քաղաքական մրցակցությունը, իշխանափոխության հնարավորությունը, ազատ ընտրությունները։ Մեր երկրի սահմանադրությունն այս առումով նախատեսում է անփոփոխելի հոդվածներ, որոնք կոչված են երաշխավորելու Հայաստանի Հանրապետության գոյությունը։ Դրանք Հայաստանի Հանրապետության սահմանադրության առաջին, երկրորդ, երրորդ և 203-րդ հոդվածներն են։ Անտարակույս։ Անտարակույսը այն մտածողության ճշմարտությունը, որ ժամանակակից աշխարհում յուրաքանչյուր երկիր պետք է անցնի իր ճանապարհը, որն էլ բնութագրում է, թե ինչպիսի հասարակություն է ձևավորված և կարող է արդյոք այդ հասարակությունը հաղթահարել այն դժվարությունները, որոնք ժամանակի և դեպքերի իրադարձությունների թոհու բողի մեջ առաջանում են նրա զարգացման ճանապարհին։ Մենք էլ անկախություն ստանալուց հետո ընտրեցինք զարգացման մեր ուրույն ուղին։ Անցած 30 և ավելի տարիները մեծ փորձությունների ժամանակաշրջան էր մեր ժողովրդի հայրենակիցների համար։ Ցավոք, պետության կայացման այդ շրջանում եղան նաև կորուստներ, անդառնալի կորուստներ։ Խոսքս վերաբերում է հատկապես մարդկային կորուստներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր զոհվեցին պահպանելով մեր հայրենիքը, հավերժ շփարք ու պատիվ բոլորին։ Սա իհարկե մեծ ցավ է բոլորիս համար, բայց մյուս կողմից էլ պարտադրանք և հարկադրանք իշխանությանը, փոխելու իրավիճակը, համախմբելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, համայն հայությանը, վերականգնելու երկրի տնտեսական հզորությունը, ամրապնդելու անվտանգային համակարգերը, կառավարելի դարձնելու տեղի ունեցող գործընթացները, ստեղծելու և զարգացնելու ժամանակակից և ապագային միտված նոր տնտեսական համակարգ իր ենթակառուցվածներով, որը ճանապարհ կհարթի դեպի նոր որակի տնտեսություն, թռիչկաձև զարգացման մեծ պոտենցիալով։ Հիշեցնեմ, որ մարտի 3-ին 71 կողմ ձայներով Վահագն Խաչատուրյանն ընտրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում։ Խաչատուրյանի թեկնածությունն առաջադրել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Վերջինս զբաղեցնում էր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի պաշտոնը։ Հայաստանի Հանրապետության 5-րդ նախագահը մասնագիտությամբ տնտեսագետ է։ 1992-ից 96 թվականներին զբաղեցրել է Երևանի քաղաքապետի պաշտոնը, մինչև 1999 թվականը եղել է ազգային ժողովի պատգամավոր, եղել է նաև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խորհրդականը։ Ի դեպ,
Առաջադրվելուց առաջ Խաչատրյանը հակից դուրս գալու դիմում է ներկայացրել։ Նշեմ, որ պաշտոնաթող նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարական էր ներկայացրել 2022 թվականի հունվարի 23-ին։ Բայց բոլոր այս նշասներս հայտնի փաստեր են արդեն։ Մենք մեր ուշադրությունը սևեռենք մեկ այլ առավել կարևոր հանգամանքի վրա։ Պաշտոնական արարողությանը ներկա էին ամենայն հայոց կաթողիկոսը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, ազգային ժողովի նախագահը, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը եւ վերջ։ Որևէ այլ բարձրաստիճան նախկին պաշտոնյա, օրինակ պաշտոնաթող նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Արմեն Սարգսյանը, Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը չկային։ Նրանք նախապես հայտարարել էին իրենց բացակա լինելու մասին։ Առաջին հայացքից պատճառաբանությունը պարզ է։ Եթե նախագահ է ընտրում քաղաքական մրցակցի թիմը, ապա ինչ իմաստ կա առհասարակ գալ դահլիճ։ Առնվազն խորհրդարանական ընդդիմությունը դեռ ազգային ժողովում անցկացվող քվեարկության ժամանակ հայտնել էր դիրքորոշումը, ասելով, որ իմաստ չկա լեգիտիմացնել այս իշխանության հերթական կցորդին։ Վերհիշենք։ Այս վերջին մեկ տարվա գործողությունները միջազգային հարթակներում Հայաստանի այսպես կոչված ճակերտներով ներկայացնելը, ժողովրդավարական արժեքները, ժողովրդավարական հիմունքները եւ ժողովրդավարության բարձր մակարդակը, որ նաեւ միջազգային հարթակներում ասում եք, տեսում եք ընդդիմությունը մասնակցում է, ընդդիմության մասնակցությունը լեգիտիմացնելու է հերթական այն քայլը, որ հանրապետության գլուխը լինելու է ինչպես ազգային ժողովն է գործադիրի կցորդը, այնպես էլ հանրապետության նախագահն է լինելու այսօրվա գործադիրի կցորդը։ Սա իհարկե ոչ միայն Սերյան Օհանյանի, այլև ամբողջ խմբակցության ու քաղաքական առաջնորդի տեսակետն է։ Սերժ Սարգսյանի գրասենյակը ևս փոխանցել էր, որ երրորդ նախագահը չի մասնակցելու այս արարողությանը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսնակ Արման Մուսինյանը ևս պատասխանել էր նորընտրի նախագահի երթմնակալության մասնակցության հարցին։ Վերջինս հայտարարել էր, որ Տեր-Պետրոսյանն առհասարակ որևէ հրավեր չի ստացել։ Բաղագն Խաչատուրյանը ժամանակին անդամակցել է Տեր-Պետրոսյանի ղեկավարած հակին։ Երբ Խաչատուրյանը նախագահ ընտրվեց, կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը հայտարարեց մեջբերը. «Այդ իրադարձությունից Հայաստանում ոչինչ դեպի լավը չի փոխվի»։ Այն պարզ պատճառով, որ նախագահը նշանակվել Նիկոլ Փաշինյանի թիմի հլու հնազանդ կամակատարաթեպետ, պաշտոնաթող նախագահ Արմեն Սարգսյանը միակ նախագահն էր, որ պաշտոնական մակարդակում շնորհավորել էր Խաչատուրյանին ընտրվելու կապակցությամբ, բայց նա ևս նստած չէր դահլիճում։ Տխուր է, ինչ խոսք։ Եթե հաշվի առնենք, որ բարձր պետական ու ինստիտուցիոնալ արժեքներ ունեցող երկրում, ինչպիսին է օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները, նախագահի յուրաքանչյուր երթմնակալության ժամանակ հստակ ավանդույթ է, որ նորընտրյալ նախագահի երթմանը մասնակցում են նախորդ, դեռ ողջ ու առողջ բոլոր նախագահները, սրանով իրենց ժողովրդին ցուցադրելով միասնականությունն ու հավատամքը, որ Ամերիկան հզոր է ու չպարակտված, ու նախկին նախագահները պատրաստ են սատար լինել նորընտիր ղեկավարին, չնայած իրենց քաղաքական հայացքների տարբերությանը։ Երևի դրա համար են հայերը մեծ ծավալով Ամերիկայի Միացյալ Նահանգներ փախչում, ինչևէ։ Հայաստանի նախագահն իր պաշտոնավարման 7-ամյա ժամկետը պետք է օգտագործի հասարակության մտածողության եւ արժեհամակարգային վերապոխման ուղղությամբ աշխատանքի, այդ նպատակի համար հանրության հետ արդյունավետ երկխոսություն ծավալելու համար։ Այդ հարցում նա պետք է ստանա հասարակական վերապոխումներով շահագրգիռ առողջ ուժերի աջակցությունը, եւ սա փաստ է, միաժամանակ անելով դրա համար առավելագույնը։ Սակայն ինչ լծակներ ունի նախագահն այդ ամենը անելու համար, պաշտոնե։ Փորձենք հասկանալ, հենց հիմա ուղիղ կապ ենք հաստատելու փաստաբան սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամ Տիգրան Եգորյանի հետ։ Ողջույն, պարոն Եգորյան, դուք ինձ լսում եք։ Բարև ձեզ, այո։ Շնորհակալ եմ շատ ժամանակ գտնելու մեզ հետ ուղիղ կապ հաստատելու համար։ Փորձենք հասկանալ, դուք հայտնի հանձնաժողովում եք եւ այժմ աշխատանք է իրականացվում որոշակիորեն Հայաստանի Հանրապետության նախագահին լծակներ տալու շուրջ։ Ինչ լծակներ, փորձենք մեր հասարակությանը, մեր լսարանին բացատրել, ինչ լծակներ ունի նախագահը այս սահմանադրությամբ, ինչ լծակներ է ունենալու հաջորդ սահմանադրությամբ, որը ամենայն հավանականությամբ ընդունվելու է, խնդրեմ։ Շնորհակալություն, ես մի փոքր հստակեցում մտցնեմ, մենք այժմ աշխատանքներ չենք իրականացնում սահմանադրությամբ նախագահին
լծակներ տալու շուրջ, մենք այժմ սկսելու ենք քննարկումներ 2015 թվականի սահմանադրության փոփոխությունների կապակցությամբ, դրանց թերությունների, դրանց առավել նպատակահարմար վերափոխմանությամբ, սա քննարկումը բավական ընդգրկուն դիրույթ է, և մինչ դրանց շուրջ բավական և բավարար և հնարավորինս ընդլայնված կազմերով քննարկումները չհանգեն որոշակի եզրակացույցի, մենք չենք կարողանա ասել, որ հենց այս ինչ բանի վրա ենք աշխատում։ Ինչ վերաբերում է լիազորություններին, ապա անշուշտ 2015 թվականի սահմանադրության փոփոխություններով նախագահի պաշտոնը հիմնականում վերածվեց արարողակարգային, այսպես մի պաշտոնի, հիմնական բոլոր լիազորությունները, որոնք որ ուներ նախին խմբագրությամբ սահմանությամբ նախագահը, դրանք վերցվեցին նախագահի ինստիտուտից, և չնայած դրան նախագահը շարունակեց պահպանել կարևոր վերահսկողական, այսպես, գործառույթ և պարտականություն սահմանադրականության նկատմամբ, ինչը տալիս է կան խորը աշխատանքի հնարավորություն, բավական ընդգրկուն աշխատանքի հնարավորություն, եթե այդ լիազորության բովանդակությունը կարողանա բացահայտել և իշահ Հայաստանի Հանրապետության և Հայաստանության ժողովրդի իրագործել։ Ցավոք սրտի, նախորդ շրջանում մենք դիտարկեցինք, որ փոքրինչ այլ տրամաբանությամբ էին օգտագործվում սահմանադրական վերահսկողական լիազորությունները։ Պարոն Եգորյան, դուք ինձ լսում եք։ Այո։ Հա, մի պահ տպավորություն ստացվեց, որ կապը ընդհատվել է, այսպես առհասարակ փորձենք հասկանալ նաև, ինչ հնարավոր հասկանալի է, որ Հանրապետության նախագահի պաշտոնը սահմանադրությամբ վերջին ընդունված սահմանադրությամբ շատ սիմվոլիկ է, բայց կարծես վերջին նախավերջին նախապահ Արմեն Սարգսյանը որոշակի հնարավորություններ ստացել էր դիվանագիտական տեսանկյունից որոշակի գործողություններ իրականացնելու, սա արդյոք առանձնացված էր սահմանադրությամբ, թե ոչ, թե սա պարոն Սարգսյանի անձնական նախաձեռնողականությունները ձեզ։ Նախագահը ունի լիազորություններ կառավարության կամ ազգային ժողովի կառավարության առաջարկությամբ որոշակի գործառույթներ իրականացնելու, և այնուամենայնիվ դրանք եւս որոշարողակարգային բովանդակություն ունեն, թեև կարող են գործնականում շատ օգտակար և արդյունավետ լինել։ Այս առումով իհարկե նախագահի իշխանությունը ի տարբերություն նախկինի ավելի շատ փափուկ ինտելեկտուալ ասած ուժի միջոցով գործընթացների վրա ներազդեցության բնույթ պետք է գրի այս սահմանադրության տրամաբանությամբ, ինչը գիտեք, ես չէի ասի, որ արդյունավետ չի կարող լինել, սա կիրառման հմտությունից կախված և իհարկե այն կիրառող անձի անձով պայմանավորված, կարող է շատ ավելի զորեղ լինել, քան օրինակ ինչ-որ պարագաներում գործադիր լիազորությունը։ Ամեն ինչ կախված է հանգամանքներից և հարցին մոտենալու խորությունից։ Բարևորը ես նորից ընդգծեմ, սահմանադրության նկատմամբ
պահպանման գործառույթը, սահմանադրության, սահմանադրականության վերահսկողության գործառույթը, որտեղ նախագահը նստեյության հնարավորություն ունի առավել արդյունավետ եւ փոխկապակցված աշխատանքի սահմանադրական դատարանի հետ։ Սա իհարկե ավելի մասնագիտական երանգնակող գործառույթ է, բայց նախագահի ինստիտուտը պետք է ադապտացվեր այսպիսի լիազորությանը, եւ այն իրարելու պարագայում շատ մեծ արդյունքներ հնարավոր կլիներ ստանալ։ Ցավոք սրտի մենք հաճախ ակնատես էինք լինում այս լիազորության ոչ միայն չկիրառման, այլ ընդհանրապես նաև արարողակարգային լիազորությունների իրականացման հրաժարման դեպքերի իրականացումից։ Հոնի Եգորյան, մենք կարծես արդեն բազմաթիվ անգամներ ենք սահմանադրության մեջ փոփոխություններ մտցրել եւ միշտ դժգոհել ենք։ Այսինքն յուրաքանչյուր իշխանություն, որը եկել է այդ պահին, որոշում է կայացրել, որ ոչ, այս սահմանադրությունը այնքան լավը չէ, որքան որ կարող է լինել, եկեք փոփոխենք։ Ինչ խնդիր է լուծել օրինակ վերջին 2015-ի սահմանադրական փոփոխությունը։ Ինչներ որ չէր աշխատում նախորդ սահմանադրության մեջ, եթե հաշվի չառնենք գլոբալ փոփոխությունը, նաև կիսանախագահականից խորհրդարանականի անցնելու խնդիրներ լուծելու իրավական խնդիր։ Ինչը չէր աշխատում նախորդ սահմանադրության մեջ, ինչու ենք մենք անդադար սահմանադրությունները բարեփոխում եւ փոփոխում։ Ես ձեր թույլ տվությամբ այս հնարավորությունը կօգտագործեի նաև 2005 թվականի փոփոխությունների մասին խոսելու համար։ Ցավոք սրտի ձեր հարցի լիարժեք պատասխանը հնարավոր չի, քանի որ ոչ 2005 թվականի, ոչ 2015 թվականի փոփոխությունների նպատակը և օրակարգը սահմանադրության և սահմանադրականության խնդիրների վերհանումը չի եղել։ Դրանք ունեցել են շատ կոնկրետ խնդիրների լուծման ուղված նպատակներ։ 2005 թվականին, եթե շատ կարճ, սահմանադրության փոփոխության հիմնական խնդիրը նախագահի առավել մեծ լիազորություններով օշտելներ ի համեմատ ազգային ժողովի, այս կապակցությամբ շատերի մոտ թյուր ընկալում կա։ 2005 թվականի սահմանության փոփոխությամբ նախագահի ինստիտուտը ավելի ուժեղ եւ զորեղ դարձավ ի համեմատ ազգային ժողովի։ Ազգային ժողովն ըստեյության այդ սահմանության փոփոխություններով զրկվեց կառավարության ընդդիմանալու իր լիազորությունից։ 2010-ը, թեև այդ փոփոխությունները քողարկվեցին մարդու իրավունքների բլոկում փոփոխություններով, եւ հիմնական, այսպես ասած, գովազդը այդ մարդու իրավունքների բլոկի փոփոխությունների շուրջ էր կառուցվում։ 2015 թվականի սահմանության փոփոխությունների հիմնապատակն ընկալմամբ եղել էր մեկ հիմնական պատասխանա, այսպես ասած, պատասխանատվության կենտրոնի վերացումը, որը պետք է ապահովեր իշխանության առավել հարմարավետ իրականացում եւ նվազագույն պատասխանատվությամբ իրականացում են պարագայում, երբ ազգային ժողովում գործելու էր այն ժամանակվա իշխանության պատգամավորական բլոկը, այսպես ասած, որպես գործիք, եւ վարչապետը կամ նախագահը, այսինքն վարչապետը պետք է մնար, այսպես ասած, ստվերում, եւ ըստ երևույթին այդ ժամանակահատվածում կարևորագույն որոշումների պատասխանատվությունը թերևս պետք է թողնում վերազգային ժողովի, այսպես ասած, կոլեկտիվ պատասխանատվության վրա։
Ինչն իմ գնահատմամբ այդ ժամանակահատվածի իշխանության հաշվարկների տեսանկյունից, իրենց համար առավել բարձր հարմարավետություն ապահովելու նպատակեր հետապնդում։ Իհարկե սա էլ քողարկվեց որպես ժողովրդավարական պարլամենտական հանրապետություն կառավարման համակարգով ստեղծելու գովազդով։ Ցավոք սրտի արդյունքում ոչ մեկն աշխատեց, ոչ մյուսը, փոխարենը այսօր մենք ունենք ոչ բավարար գործիքակազմերով օժտված ազգային ժողով եւ ունենք ոչ լիարժեք մտածված նախագահի լիազորություններ։ Որո՞ն Եգորյան, արդյոք քննարկվել է այդ խմբում, մասնագիտական խմբում քննարկվել են, թե առանցքային փոփոխության ենթակա բաները որոնք են, եւ այդ փոփոխություններից հետո որ ոլորտներն են առավել ճկուն դառնալու, չգիտեմ, քանի որ դրանք մասնագիտական քննարկումներ են, մենք փորձենք լսարանին ավելի հասանելի բացատրել, թե արդյոք որն է այս մասնագիտական խմբի հիմնական աշխատանքային դաշտը, որ կետերին, որ հատվածներին է դա դիպչելու առհասարակ։ Առայժմ խորհուրդը նման հարցեր խորհրդի կազմով չի քննարկել, միգուցե դրանք անհատական մակարդակում քննարկման հարցեր են եղել, սակայն ոչ խորհրդի կազմով։ Խորհուրդը այդ հարցերի եւ մնացած կարեւորագույն հարցերի քննարկումը հետաձգել է հանձնաժողովի խորհրդի հետ աշխատող հանձնաժողովի ձևավորումից հետո ժամանակահատվածի համար, որպիսի առավել արդյունավետ լինի հանձնաժողով եւ խորհուրդ փոխադարձ գործունեությունը։ Պարոն Եգորյան, չափազանց շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք եւ մեզ հետ կապ հաստատեցիք։ Ես մեր հեռուստադիտողներին ցանկանում եմ հիշեցնել, որ ուղիղ կապ էինք հաստատել Պաստաբան Սահմանադրական Բարեփոխումների խորհրդի անդամ Տիգրան Եգորյանի հետ։ Այժմ մի քանի թարմ նորություն պարզ դարձավ, որ քիչ առաջ այդ հարցը տարածվեց, որ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկինի հետ, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկինի հետ, նրանք քննարկել են հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացները, Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը եւ լարվածության աճը։ Նիկոլ Փաշինյանը եւ Էնթոնի Բլինկինը կարևորել են տարածաշրջանում կայունության եւ խաղաղության պահպանումը, ընդգծելով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման անհրաժեշտությունը, ինչը կնպաստի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը, հաղորդում է կառավարության լրատվական ծառայությունը։ Իդեպ մեր ամբողջ թողարկման ընթացքում մենք քննարկում էինք հենց այս առանցքային թեման, որ պետք է խոսել արևմուտքի հետ, ներկայացնել թե ինչ տեսլական ունի առհասարակ Հայաստանը տարածաշրջանի վերաբերյալ, եւ սա այն կարևոր քայլերից է, որ իրականացվում է։ Եվս մեկ հաղորդագրություն է տարածվել նաև արտգործնախարարության կողմից, հանդիպումներ են իրականացվել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչների հետ Արցախի թեմայի վերաբերյալ։ Սա արդեն գործնական քայլեր են, որոնք ուղղված են Արցախի, ինչպես հայտնի է, որ հումանիտար ճգնաժամի առաջ է կանգնած այս պահին Արցախը, վնասված է Արցախը սնուցող հիմնական գազատարը, որի հետևանքով ջերուցումից անջատված է ամբողջ Արցախը, հիմա արդեն չեն աշխատում դպրոցները, հիվանդանոցներում ջերուցման խնդիր կա, քիչ առաջ Արցախի արտգործնախարարի հետ էինք քննարկում թեման, եւ այո, փաստորեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը, արտաքին գործերի նախարարությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետը ակտիվ զրույցների մեջ են միջազգային գործընկերների հետ, փորձելու ճնշումներ գործադրել Ադրբեջանի Հանրապետության վրա այս ծանր վիճակը շտկելու համար, այսպես ընթերցել նաեւ արտաքին գործերի նախարարության հրապարակած հաղորդագրությունից մի հատված։ Մարտի 14-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցել հանդիպումներ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների եւ միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Հանդիպումների ընթացքում օտարերկրյա դիվանագետներին է ներկայացվել Ադրբեջանի կողմից Արցախում հումանիտար ճգնաժամ առաջացնելուն ուղղված գործողությունները, այդ թվում գազի մատակարարման շարունակական խաղ
դատարումը, ենթակառուցվածքների և քաղաքացիական բնակչության թիրախավորումը, Արցախի բնակչության նկատմամբ այլ հոգեբանական ճնշումների գործադրումը։ Հումանիտար ճգնաժամի կանխման համատեքստում ընդգծվել է միջազգային հանրության համաչափ և հստակ արձագանքի կարևորությունը։ Այս ամենի համատեքստում և մի վերջին նորություն է ձեզ համար ընթերցեմ, այսօր ցերեկը հայտնի դարձավ, որ Մոսկվա էր մեկնել Իրանի արտգործ նախարարը, քննարկվելու էին նախ եւ առաջ միջուկային Իրանի միջուկային համաձայնագրին վերաբերող հարցեր, հայտնի էր դարձել, որ 11 ամիս տևած գրեթե բանակցությունները, որոնք արդյունք չտվեցին, պատճառը հանդիսացել էր ռուսական կողմի սահմանապակումները կամ խնդիրները, որոնք առաջացել էին ռուս-իրանական տնտեսական հարաբերությունների հետ կապված հենց համաձայնագրի առումով, երկու բառով ընթերցեմ, թե ինչ է տեղի ունեցել։ Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գերատեսչության ղեկավար Հոսեին Ամիր Աբդոլլահյանը պաշտոնական այցով մեկնել է Մոսկվա, Ռուսաստանի արտգործ նախարարությունն էլ ընդգծել է, որ ռուս-իրանական հարաբերությունները կշարունակեն զարգանալ չնայած արևմուտքի սահմանած պատժամիջոցների, տեսնենք թե ինչ զարգացումներ կլինեն նաև ռուս-իրանական հարաբերությունների համատեքստում, իսկ այժմի համար ձեզ համար նախատեսել ենք այսքանը, հիշեցնեմ, որ տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, կհանդիպենք վաղը նույն ժամին, մնացեք խաղաղությամբ։